And welcome to Frontlines. We'd like to welcome our viewers from across the United States and Canada, throughout Europe and the Middle East, and of course in Armenia and Artsakh. Today, we also welcome a live audience gathered here today in our first town hall at Tatoyan Armenian School in Encino, California. And with that, I'd like to thank the San Fernando Valley Rostom Comite and the ANC of San Fernando for hosting us this evening. It's a special evening for Garo and me because we're fast approaching our 100th guest. We've interviewed individuals with views and viewpoints, experiences and observations, fears and struggles, speaking to us, to you, about law, human rights, and the Armenian experience. We've been through a war together and its aftermath, from the front lines and hospitals, from shelters and bunkers. We've discussed geopolitics and journalism, cultural heritage and art, refugees and POWs, politics and policies. And don't make any mistake, voices from the homeland are coming to you at a time when our nation was pressed to the brink, and perhaps still is. We are in a critical, pivotal moment in the Armenian nation's history. There's no question that we are living in historic times. And with that, and before we introduce our guests, I'd like to pass it on to Garo to introduce not only the guests, but also the program. Thank you, Karnig. Բարելույս սիրելի հայրենագիտներ, Արցախի մեջ, Հայաստանի մեջ եւ բարի օր համայն սփյուռքի մեջ։ Իսկապես ուրախ արիտմն է Կարնիգին եւ ինձի համար ներկա գտնվել Տերահյան հայ ազգային վարժարանի սրահի ներքո հովանավորված հայ ապահովական դաշնակցության Ռոստոմ կոմիտեի եւ հայ թադի Սան Ֆերնանդո հովիտի հանձնախումբի կողմէ քննարկելու մեր սիրելի գործընկերներու եւ աշխատակիցներու եւ ղեկավարներու հետ Արցախի մեջ եւ Հայաստանի մեջ մեր հարգարժան սիրելի հյուրերը Arman Tatoyan Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Armine Aleksanyan Artsakhi Հանրապետության արտգործ նախարարության փոխնախարար եւ Gegham Stepanyan Artsakhi Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Պիտի լսենք այս երեք հարգարժան անձնավորություններու կողմէ պիտի ուղղենք մեր հարցերը պիտի լսենք իրենց խաղապարները մտահոգությունները Եվ մեր հանդիսատեսները, մասնագետները այս սրահի մեջ առիթ պիտի ունենան հարցեր ուղղելու մեր հյուրերուն։ Արցախը այսօր լեզվեշատերու համար հերու եւ անհասանելի գտնվի, սակայն ճիշտ անոր համար Armine Aleksanյանը եւ Gegham Stepanյանը մեզ միացած են Արցախեն եւ Հայաստանը նույնպես իր գտնաժամային օրերով Հարավի սահմանային հյուրերու հարցերով մտահոգիչ ըլլալով հանդերձ պիտի ներկա ալլա մեզ հետ հանցինս Arman Tatoyani ցայնով, ոգիով եւ աշխատանքով։ Այս պահին ես կուզեմ արիթ ընձայել մեկ երկու վայրկյան մի քանի րոպե հյուրընկալելու Garo Kamarյանը իրավաբանը եւ հերթապահը կոմիտե Ռոստոմ կոմիտեի այս սրահի ներքո, որ իր սեդի խոսքը ուղղե մեր ներկաներուն եւ մեր հյուրերուն։ Garo Kamaryan, նորամեծ եք։ Շնորհակալ եմ ձեր բոլորին, որ այսօր ներկա եք եւ ձեր հարցումները ուղղեք մեր հյուրերուն, որոնք Հայաստան են եւ Արցախ են կմասնակցին։ Առավոտ ժամը 7-ն է այսօր մեր հայրենիքի մեջ Եվ այս հյուրերը պատրաստ են մեր բոլոր հարցումներուն անգերձորեն պատասխանելու։ Դաշնակցության համար այս պատերազմը իսկապես ցավալի երևույթ է իր արդյունքը, որում մենք այսօր սփյուռքի մեջ հարցերու պատասխաններ կփնտրենք։ Ամենանկիչը լսելու համար։ Թե ինչ ստացած ենք մենք 30 տարվա ընթացքին Եվ այսօր ինչ է արդյունքը այդ ամբողջ խոսակցություններով։ Շնորհակալության խոսք ունենք Frontline-ին, Karnigին, Garoին եւ նաեւ մեր հյուրերուն եւ հուսանք որ
Արցախի մեջ կատարված այս պատրաստի իրավիճակը մեզ ամենուց թաս կլա, որ Աբաքյայի մեր օրերում պատրաստվենք խաղաղության ժամանակ եւ ոչ թե պատրաստի ժամանակ իրար անցնենք թե ինչ կդինենք։ Ավելի քան 5000 զոհ տարեյետ Ռոստոմ կոմիտեն պատշաճ կստա այսօր հրավիրելու մեր դեր հայրը դեր Ռազմիկը, որպեսզի իր աղոթքով բանա մեր այսօրվա երեկո։ Տրամեցեք նրան։ Իդի խնդրեմ երկու բարիան ոտքել ենք և միասնապար ձերունական Օրդյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հերգինս ես սուրբ եղիցի անունքով, եկես ծեր արկայություն քո եղիցին գամ քո որպես հերգինս եբետրի, ըսհաց մեր հանաբազով ուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որպես և մեր թող ներոց բարդաբանած, և մի կանիրս մեզի փորձություն, այլ թրգեած մեզի չարեն, զիկոր արկայություն և զորություն և պահակ կապիտյանս հավիներից ամեն, իմաստություն հով Իսուս, դուր մեզ իմաստությունը սպալիս խորել և խոսել և կործել առաջի կողմեր այժամ, իչար խորութոց իպանից և իկոզոց բրգեած մեզ, և հորմյակով արարածոց և մեզ բազմամեղացս։ Ամեն։ Հաշողություն։ Շնորհակալ եմ Գարո Կամարյան, շնորհակալ եմ դեր հայր այդ աղոթքին համար եւ այս պահում սկսենք մեր խոսակցությունը, հարցազրույցը մեր հարգարժան հյուրերու հետ։ Karnig Ramen. Thank you. We're going to be running the live stream today in English and in Armenian. So feel free to ask your questions in any language that you prefer. And of course, our guests are free to answer in any language that they prefer. Previously, we've always had opportunities to do this, and it's gone relatively smoothly. So I'd like to actually step back, if we can, and think about where we were and where we've come. And clearly, we are actors in our own very history. We're not mere observers. And there have been tectonic shifts in geopolitics and political realities, internally and externally. And I'd like to start with Deputy Foreign Minister Armine Aleksanyan. If you can give us an overview as to what has been termed a relatively long-standing sense of uncertainty right now. Could you tell us about the reality, the iravijak right now in Stepanyan, in Artsakh, and what you feel in terms of the future and how that has impacted this concept, this theory, this thought that there is uncertainty? Can you explain to us what that uncertainty is today? I think your microphone's off. Sorry about that. Thank you, Karnig. And I would like to use this opportunity to welcome all the participants and talking about the current situation and the uncertainty we came into. I think we should start working towards lifting somehow this uncertainty. And I think as we move forward, we should have more precise view of how to do it, because this numbness or paralyzation is stepping back, and we understand that sometimes taking the challenge of, I can't call it peace, but the challenge of ceasefire, sometimes it's more hard than taking the challenge of war. And of course, there are a lot of uncertainties with regards to security. When we talk about security, it doesn't necessarily mean the physical security only, because we have internet cuts, we have electricity cuts, we have water cuts sometimes, and all of these are intertwined and the results of this current war. But of course, most of all, the most acute issue that every Karabakhti, every Artsakhti asks himself is, what is tomorrow bring?
what has tomorrow there for us. So in a way, for the upcoming 4.5 years, everyone understands that there will be relative peace and they can basically walk, create their lives. There is a lot of construction going on. Roads are being made, houses are being built for the displaced. But of course, there is no sense of definite security for the future, for the distant future, if you want, after 4.5 years. And I think everyone is thinking, what is happening next? In a way, this is a question that, and I think it's also our task to try and understand how we can shape that future in a way so that the people who are here, who choose to stay in Artsakh, can feel safe for their future and not think of leaving their homeland. And for this, I think we need not only the efforts of Artsakh, but we also need to see interests both from Armenia and diaspora, because the reality has changed. Some things are more difficult now than they were before. Some decisions are made not always solely by us, because there are new realities on the ground and we have to consider those new realities. But I think that the more united we are towards the goal of keeping Artsakh, because if we stay here, we're gonna stay here. If we leave, we're gonna lose Artsakh. And for the people to feel sure about the future and to want to stay here, they need to see that they're not alone. They're not alone in their aspirations to get out of these wounds and create a new life. And for this, I think we need not only talks, but actually action. Action from our part, from the part of Armenia, from the part of diaspora. And we need this sense of assuredness, confidence that we can do it again, because we have to consider, sometimes when you look around, you don't see much optimism. But I think when you think about the times our nation has gone through in the days gone in our history, we have been in worse situation and we managed to overcome those difficulties. And I think that is what we should aim at. We should try and survive, and we should try and stay on our land. But of course, we should work towards ensuring the security of our land, to be able to have the moral right to keep the people here. If I can follow up, can you hear me? Yes, yes. Thank you. Արտգործ նախարար Բարոն Բաբայանը երեկ ասավ Ադրբեջանի գազմում ցանկացած ձևաչափով Ղարաբաղի գոյությունն անընդունելի է մեզ համար։ Մենք դեղյակ ենք, որ Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման հարցը որևէ երբ վստահ եմ չի կարող կապված լինել Հայաստան-Ադրբեջան սահմանազատման խնդրի հետ, ինչին ամեն կերպ ըստ երևույթի ցկտում է Բաքուն։ Ինչ է այդ դիրքորոշումը արտգործ նախարարության ներքո։ Դուք արդեն ասացիք, որ նախարարը ներկայացրեց այդ դիրքորոշումը, բայց իհարկե այն կապված չէ, բայց նաև it's a consequence in a way, if we can put it that way, because after the Soviet Union disintegrated or collapsed, there was no demarcation or delimitation done. And as a result, when the conflicts ended, there arose such a need to actually do it. And we have to be really careful here when we say that, of course, the issue of Artsakh people's self-determination should be on the agenda.
And I think we should do everything possible to make sure that the issue of the status stays on the agenda and that we can keep our existence, or we can remain as a player on the ground. And for this, I think it's important to re-engage the OSCE Minsk Group co-chairmanship and the negotiations under its auspices. The issue should be on the agenda because for Azerbaijan, the issue is solved, and it's trying to convince to the world that all it was a deoccupation of its lands, and it had successfully done it, and the issue is solved. Our task is to show that the issue is not solved, because by solving the issue by force, first of all, is not the right way of doing it. And secondly, after all that happened, it's impossible to imagine that the people of Artsakh can imagine their existence under any jurisdiction of Azerbaijan, under any subordinate condition in Azerbaijan. So I think, and this is one of the key issues that we should secure to make sure that people will stay in Artsakh and will rehabilitate it after the war. Gegham ջան, հարցում ունիմ մարդու իրավունքներու ոլորտում։ Դուք ամենամեծ գլխավոր մտահոգություններդ ինչ են այսօր մարդու իրավունքներու կողմէ Հայաստանի հանրության եւ մանավանդ երիտասարդության համար։ Միկրոֆոնդ անջատված է, եթե գրնաս։ There we go. Նախ շատ շնորհակալություն ես հնարավորության համար եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ Karnig Garo, որ մշտապես մեր կողքին եք, մեր Արցախի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի կողքին եք։ Պաշտոնը ստանձնելու հենց առաջին օրից ես մշտապես զգացել եմ այդ ձեր ներկայությունը եւ ձեր աջակցությունը, որի համար ես շատ շնորհակալ եմ։ Ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանության այսօր Արցախում, ապա պետք է նշեմ, որ բավականին դժվար ժամանակահատված է այդ առումով Արցախում, պայմանավորված հենց պատերազմի հետևանքներով։ Գիտեք, որ մոտ 38,000 տեղահանված մարդիկ ունենք Արցախից, որոնք այն տարածքներից են, որոնք այսօր գտնվում են ադրբեջանական օկուպացիայի տակ։ Եվ 15,000-ը վերադարձել են Արցախ, մնացածը մոտ 23,000-ը գտնվում են դեռևս Հայաստանի Հանրապետությունում։ Եվ մեր գրասենյակի համար երևի թե այս օրերին երկու հիմնական կարևոր գործառույթ կա, առաջինը դա պատերազմի հետևանքների պատերազմի ընթացքում իրագործված մարդու իրավունքների խախտումների վերաբերյալ փաստագրումն է եւ դրանք միջազգային կազմակերպությունների ներկայացնելը, եւ երկրորդ կարևոր գործառույթը տեղահանված անձանց խնդիրները վերհանելն է եւ պետական մարմինների առջեւ բարձրացնելը եւ փորձելը գտնել դրանց լուծումները։ Զուտ, եթե խոսենք թե ինչպիսի իրավունքների մասին է, ապա առաջնահերթը հենց սոցիալական ապահովության իրավունքին է վերաբերում։ Փաստորեն մարդիկ զրկվել են իրենց տներից եւ բնակվում են ծայրահեղ ծանր պայմաններում։ Երբեմն մենք ականատես ենք լինում, որ մարդիկ ապրում են այնպիսի պայմաններում, որտեղ անգամ պահպանված չեն կյանքի համար անհրաժեշտ նվազագույն պայմանները, հիգիենայի համար անհրաժեշտ պայմանները։ Մենք բարբերաբար այցելություններ ենք իրականացնում այնպիսի վայրեր, որտեղ վերաբնակեցրել են տեղահանված անձինք եւ պատկերը իրականում շատ ծանր է։ Առանց այն էլ օրինակ Արցախում մինչև պատերազմը ընկած ժամանակահատվածում բավականին մեծ խնդիր կար բնակֆոնդի հետ կապված, housing stock-ի հետ կապված եւ պատերազմը ավելի է սրացրել այդ իրավիճակը։ Բավականին մեծ թվով մարդիկ, օրինակ Հայաստանի Հանրապետությունից տեղահանվածները
ցանկություն են հայտնում վերադառնալու Արցախ, բայց չունենք անհրաժեշտ բնակարաններ, որպեսզի այդ մարդիկ վերադառնան։ Կապված նաև աշխատանքային իրավունքների հետ բավականին մեծ խնդիր կա այս ոլորտում, որովհետև տեղանված բնակչությունը մեծամասամբ աշխատում էր գյուղատնտեսության ոլորտում, գյուղատնտեսական աշխատանք էր իրականացնում եւ պատերազմի հետևանքով մենք կորցրել ենք Արցախի գյուղատնտեսական նշանակության հողերի մոտ 60%-ը եւ փաստ է, որ մարդիկ մնացել են անաշխատանք եւ այն զբաղմունքը, որով նրանք հիմնականում զբաղվում էին եւ պահում էին իրենց ընտանիքները, այսօր չեն կարողանում գտնել։ Առանց այն էլ աշխատաշուկայի շատ փոքր լինելու հանգամանքով այդ մարդիկ ստիպված մատնվել են գործազրկության եւ այլն։ Շատ կարեւոր խնդիր է, որպեսզի առաջիկայում Արցախում իրականացվի ոչ միայն հումանիտար բնույթի գործառույթներ, որովհետեւ կարծես թե հետպատերազմյա հումանիտար աղետի այդ ամենածանր պահը հաղթահարել ենք Հայաստանի Հանրապետության օժանդակությամբ, նաև հայկական սփյուռքի օժանդակությամբ, ինչը չէի ասի միջազգային կազմակերպությունների մասին։ Ցավոք սրտի, չնայած մեր մեծ ջանքերին ներգրավելու Արցախում հումանիտար առաքելությամբ զբաղվող կազմակերպություններին, մինչև այժմ բավականին մեծ դժվարությունների ենք հանդիպում եւ հիմնականում այդ կազմակերպությունները պայմանավորված Արցախի չճանաչվածության հանգամանքով չեն ցանկանում մուտք գործել Արցախ կամ գործունեություն ծավալել Արցախում։ Կարծում եմ, որ հումանիտարից պետք է անցում կատարենք նաև որոշակի զարգացման ծրագրերի, որպեսզի օրինակ նույն աշխատանքային իրավունքների առումով կարողանանք վերափոխել մարդկանց աշխատանքային ունակությունները եւ ինտեգրել գոնե արկա աշխատաշուկայի։ Ինչ վերաբերում է երիտասարդներին, ապա երիտասարդները բախվում են նույն խնդիրների հետ, ինչպիսի խնդիրների հետ բախվում է ընդհանուր բոլոր ժողովուրդը։ Եվ ուղղակի առաջնորդվում ենք այն կարևոր գաղափարով, որ Արցախում պետք է հայ ապրի, եւ առանց Արցախում հայ ապրելու Արցախը հայկական չի մնալու եւ իհարկե հենց այս վճռականությունն է, որ մարդկանց պահում է Արցախում եւ ես շատ ուրախ եմ, որ այն հանգամանքով, որ մարդիկ ցանկություն ունեն վերադառնալ։ Ուղղակի այդ բնակարանային կամ սոցիալական կարգի խնդիրները պետք է հնարավորինս սեղմ ժամկետներում լուծենք, որպեսզի կարողանանք մարդկանց հետ վերադարձնել Արցախ։ Հակառակ պարագայում, ինչպես օրինակ գիտեք, որ 90-ականներին 90-ական պատերազմի ժամանակ բավականին մեծ թվով հայեր արտագաղթել են Արցախից եւ հենց եւս նման խնդիրների պատճառով։ Եթե 1, մաքսիմում 2 տարվա ընթացքում մենք կարողանանք այս խնդիրները կարգավորել, ապա կարծում եմ, որ մեզ կհաջողվի ապահովել Արցախում հայերի մշտական բնակությունը եւ դրանով իսկ Արցախը հայկական պահելու մեր ամենակարևոր առաջադրանքը իրականացնել։ Խնդիրների բախվում են առօրյա կյանքում, խնդիրները այնպես չէ, որ առաջացել են միայն պատերազմից հետո, մինչև պատերազմը բավականին մեծ թվով խնդիրներ կային, բայց իհարկե պատերազմից հետո որոշակի ավելի սրացել են խնդիրները, սրանք այն հիմնական խնդիրներն են, որոնք այսօր առկա են։ Եթե այլ մանրամասների մասին խոսելու անհրաժեշտություն կա, կարող եմ ներկայացնել։ Gegham, ես դարջ մեջբերում ունեմ, մեկ երկու օր առաջ դուք արտահայտվեցաք գոչ ուղղելով, ասելով այցելեք Արցախ, այցելեք գոնե միայն նրա համար, որ Արցախում ապրող 100,000 հայերն իրանց մենակ չզգան։ Ձեր խոսքը շատ սուր խոսքեր, երբ ավարտեցիք ասելով վեր գաց ու արի այստեղ քեզ սպասում եմ։ Սակայն մենք բոլորս տեղյակ ենք դժբախտաբար այդ դժվարությունները, որ այսօր գոյություն ունին, երեկոյան Կարնիգի ու ես կխոսեինք այն օրերը ուր են, որ մենք Երևան կժամանեինք, հաջորդ առավոտ կնստեինք մեքենա եւ ուղիղ կմեկնեինք դեպի Շուշի եւ այնտեղ են Ստեփանագեր։ Արդյոք ինչ
դերեկություն կրնակ դրամատրել մեր հանդիսատեսներուն եւ մասնակիցներուն այդ առումով իհարկե պետք է այցելենք Արցախ, մենք պիտի այցելենք Արցախ, բայց եթե դերեկություն գոյություն ունի, որ ավելի հասկանալի լա, շատ հաճելի կլա այդ դերեկությունը ստանալ այս բանում։ Ես ոչի հիմնական գաղափարին անդրադառնամ եւ երևի թե տիկին փոխնախարարը որպես այդ հարցերի հիմնական պատասխանատու նաեւ կանդրադառնա մուտքի հետ, Արցախ մուտք գործելու հետ կապված ընթացակարգերի։ Կոչի նպատակը հիմնական գաղափարն այն էր, որ երամիասնությունը Հայաստան-Արցախ սփյուռք որևէ ձևով չխաթարվի եւ հնարավորինս շատ մարդ շարունակի այցելել Արցախ։ Ես ինչպես դուք եք Երանի տալիս այն օրերին, երբ գալիս եք Երևան ու հաջորդ ծառայության կարող եք լինել Շուշիում, մենք էլ Արցախում Երանի ենք տալիս այն օրերին, երբ Ստեփանակերտի փողոցներում հանդիպում ենք սփյուռքի մեր բազմաթիվ հայրենակիցների կամ օտարերկրացիների, ովքեր ամառվա հենց այս ժամանակահատվածը օգտագործում էին Արցախը բացահայտելու, մեր հիասքանչ բնությանը ծանոթանալու, մշակութային հուշարձաններին ծանոթանալու համար։ Պարզ է, որ մի երկիր, մի տարածաշրջան, որի մասին 44 օր շարունակ խոսվում է միայն բացասականը, նկատի ունեմ, խոսվում է միայն պատերազմական կոնտեքստի մեջ, մարդկանց մոտ որոշակի մտավախություններ է առաջացնում, որ երևի թե անվտանգության առումով խնդիրներ կան, չարժի այցելել եւ նման կարգի այլ խնդիրներ։ Իհարկե այս մտավախությունները կան եւ մենք կոնկրետ անձամբ մեր գրասենյակը բախվել է նման խնդրի, երբ փորձել ենք փորձագետ հրավիրել Հայաստանի Հանրապետությունից եւ հենց անվտանգային խնդիրները հաշվի առնելով հրաժարվել են գալ։ Իհարկե քիչ-քիչ այս իրավիճակը կոտրվում է եւ պարզ է, որ ինչքան որ իրավիճակը կայունանա, այնքան ավելի շատ է լինելու այցելությունների Արցախում։ Իմ կոչի հիմնական նպատակը հենց դա էր, որ չվախենալ Արցախ այցելելուց եւ այցելել, նաեւ նշեցի, որ հա, գոնե միայն նրա համար, որ Արցախում ապրող 100,000 հայեր իրենց միայնակ չզգան, սա չի նշանակում, որ հայերին Սփյուռքը եւ Հայաստանի Հանրապետությունը աչքաթող է արել, չի ուզենա, որ այդ կոնտեքստում դիտարկվի, հակառակը։ Կարծում եմ, որ յուրաքանչյուր հայ այսօր առավել քան երբևէ պիտի գա եւ Արցախից զգա, թե ինչ պետք է անել ապագան կերտելու համար, որովհետեւ այցելությունների ընթացքում ամեն մարդ իր համար կհասկանա, թե ինչով կարող է շարունակել օգտակար լինել եւ աշխատել հենց այդ ուղղությամբ։ Կարծում եմ, որ Սփյուռքի մեր հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցների համար Արցախ մուտք գործելու հետ կապված որևէ դժվարություն չկա, չի եղել անգամ պատերազմին անմիջապես հետևող ժամանակահատվածում, Սփյուռքի հետ կապված որոշակի խնդիրներ կան եւ երևի թե պայմանավորված մուտքի արտոնագիր տրամադրելու ժամկետների հետ եւ ես պիտի խնդրեմ, որ տիկին Aleksanyan այս թեմայով մի քիչ ավելի մանրամասներ ներկայացնի։ Համեցեք։ Ուրեմն մուտքի արտոնագրի հետ կապված, ինչպես ասացինք, ցավոք սրտի իրականություն է փոխվել, իրավիճակ է փոխվել, եթե ուզում եք, եւ այս նոր իրավիճակում, երբ որ մեր անվտանգության համար միակ պատասխանատուն մենք չենք, եւ այդ միջանցքը հիմնականում վերահսկվում է Ռուսաստանի խաղաղապահ ուժերի կողմից, հասկանալի է եւ տրամաբանական, որ որոշման կայացման գործում մենք պետք է համագործակցենք խաղաղապահների հետ։ Այսինքն, եթե առաջներում դիմում էին մարդիկ Արցախ գալու համար եւ շատ արագ կերպով կարողանում էինք արձագանքել եւ տրամադրել մուտքի արտոնագիրը, այսօր գոյություն ունի ընթացակարգ, երբ որ
Արցախի արտաքին գործերի նախարարությունը այս հարցը քննարկում է նաև ռուս խաղաղապահների հետ, որպեսզի վստահ լինենք, որ անվտանգային հարցեր չեն առաջանալու այս կամ այն անձի մուտքի հետ կապված։ Նախքան պատերազմը մենք բավականին ազատ էինք այս հարցում, երևի դա էլ ինչ-որ չափով խանգարեց մեզ, որովհետև շատ ավելի ազատ էինք, քան շատ ավելի ազատ երկրներ, այսպես ասենք, եւ անվտանգային այսպես screening, որպես այդպեսին երևի այդքան էլ լավ չէինք անում եւ հետագայում պարզվեց, որ նույնիսկ ադրբեջանցիները կարողանում էին մուտք գործել Արցախ այլ անձնագրերով եւ այլն։ Այս պայմաններում մենք չենք կարող թույլ տալ, որպեսզի այդպիսի անվտանգային նոր խնդիրներ առաջանան մեզ համար, որովհետեւ այսօրվա դրությամբ մեր համար գերխնդիր է, որպեսզի Արցախի բնակչությունը իսկապես Արցախում իրեն ապահով զգա եւ չլինեն խնդիրներ, որոնք կարող են կողքից խանգարել այս առօրյային։ Հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ դեռևս պատերազմի հետևանքները լրիվորեն վերացված չեն եւ այս պահի դրությամբ ցանկացած արցախցի իր մոբայլի վրա SMS է ստանում ամեն առավոտ, թե փրկարարները որ մասում, որ հատվածում են պայթեցման աշխատանքներ իրականացնում, որտեղ են ականազերծում իրականացնում, այսինքն ասել, որ խնդիր չկա, իհարկե մի քիչ երևի exaggeration է, եթե այսպես ասենք, բայց այդ խնդիրները վերահսկելի են, այսինքն Ղարաբաղում ապրելը անվտանգ է այսօրվա դրությամբ, այցելելու հետ կապված կան որոշակի անհարմարություններ այն առումով, որ պետք է դիմել նախօրոք, ինչը պետք է ասենք, որ բոլոր պետությունների համար էլ նույնն է, եթե ուզում ես որևէ երկիր մեկնել, դիմում ես նախօրոք վիզա ստանալու համար, այսինքն մուտքի արտոնագիր ստանալու համար բավականին ժամանակ է տրամադրում։ Մեր պարագայում այդ ժամանակահատվածը կազմում է 7 օր, եթե 7 օր առաջ դիմում են, մենք process ենք անում այդ դիմումները եւ խաղաղապահների հետ միասին որոշում ենք կայացնում մուտքի արտոնագիր տրամադրելու հետ կապված։ Եվ պետք է ասեմ, որ երևի այսպես մասսայական այցելությունների համար դեռևս մի քիչ շուտ է, բայց որովհետև մի քիչ դժվար է իսկապես դա վերահսկել, գիտեք, տարբեր անցակետեր կան եւ այդ բոլոր անցակետներում ծանրաբեռնվածության խնդիր է առաջանում։ Սփյուռքահայերի մասով մենք հիմնականում խնդիր չենք ունենում եւ միակ խնդիրը, միակ անհարմարությունը այն է, որ այցելում պետք է նշի ժամանման հստակ օրը։ Այսինքն, եթե դու ուզում ես ժամանել Արցախ ամսի 7-ին, պետք է դա նշես, որովհետև ամսի 8-ի ցանկերում, որտեղ ցանկերը տրամադրվում են խաղաղապահներին, որպեսզի նրանք կարողանան բաց թողնել այն անձանք, ովքեր ունեն մուտքի արտոնագիր։ Սա կատարելու համար անհրաժեշտ է լինում ցավոք սրտի, որպեսզի մարդը հստակ նշի date-ը եւ հենց այդ օրը ժամանի, ոչ թե մի օր առաջ եւ մի օր հետո խնդիր է։ Պետք է նորից արդեն 7-օրյա processing-ը անցնի նորից գալու համար, որովհետեւ արդեն ցանկերը տրված են լինում, եթե կարող ենք այսպես ասել։ Ինձ թվում է այստեղ նույնիսկ այս պարագայում երևի սա այն շրջանն է, երբ մենք ինքներս դեռևս փորձում ենք հասկանալ ինչ է կատարվում եւ ինչպես դուրս գանք այդ խնդիրների միջից։ Եվ ինձ թվում է այստեղ կարևոր է, որ երևի մարդիկ, ովքեր որոշակի գործնույթամբ են ժամանում Արցախ, որովհետև դեռևս նաև տուրիստական երթուղիները հստակեցվում են, քանի որ գիտենք, որ որոշ տարածքներ, որոշ տուրիստական կետեր, sightseeing site-եր, այսպես ասենք, մնացել են Ադրբեջանի բռնազավթման տակ, եւ туриզմի վարչությունը դեռևս աշխատում է նոր երթուղիների վրա, անվտանգ երթուղիներ առաջարկելու վրա։ Ինձ թվում է այս սկզբնական շրջանում երևի կարևոր է Սփյուռքի, այսպես ասենք, գուցե ինչպես մեր ընկերներից մեկը Թևանը Պողոսյանն նշել էր, գուցե լավ կլինի, եթե Սփյուռքը Սփյուռքային կազմակերպությունները որոշակի ուզենան ներկայացվածություն ունենալ Արցախում, to establish a presence in Artsakh, ունենան
տեղացի աշխատակիցներ կամ հայաստանյան աշխատակիցներ, եթե իհարկե մենք ուզում ենք որպեսզի գործը առաջ գնա եւ ոչ թե մտածում ենք զուտ ցուցադրական ինչ որ դիվիդենտներ շահելու համար, ինձ թվում է սկզբնական շրջանում երևի ճիշտ կլինի այսպես փորձել գործնական այցեր կազմակերպել, քան այսպես համատարած տուրիստական հարցեր լուծել, այսպես ասենք։ Մինչև որ հասկանանք, թե ինչպես ենք step by step կարգավորում նաև մնացած հարցերը։ And Arman, if I can come to you now, I want to just quickly summarize real quickly in terms of the Deputy Foreign Minister's comments as well as the Artsakh Human Rights Ombudsman's comments regarding the new reality in terms of access. Access to Artsakh. The ease with which we were able to access Artsakh has changed, and they've both identified what the security apparatus that's now in place with the Russian peacekeepers regarding access. But I want to kind of step back a little bit and talk about something that you have raised. Previously on Frontlines, you have been clairvoyant, I should say, regarding the fact that the border issue was a human rights issue. The border of Armenia was a human rights issue when nobody thought it was a human rights issue until you proved that in fact it was a human rights issue. And now we see the realities on the ground that actual villagers and individuals are experiencing. And I'm speaking specifically about the Sunnik region, Karnig, and a number of other villages. Looking at the Artsakh reality that was just described by the Ombudsman and the Deputy Foreign Minister, and thinking about a theme that you had raised earlier, and that is the goal of isolationism. That Azerbaijan's plans with respect to Artsakh have always involved isolationism. Could you tell me how this fits in that dynamic? Because clearly there's something to be said here as to what is being done. And, you know, I mean, one is a security issue, yes, but there's also an overarching issue of the isolationism that has really taken a new beginning, if you will, in Artsakh, and what Armenia is doing, and particularly your office, in order to fight against that. Hello to everyone, Karnig Jan, Garo Jan, ողջունում եմ մեր բոլոր մասնակիցներին, distinguished compatriots, Mr. Stepanyan, Ms. Aleksanyan, I'm very glad to see you. And I want from the very outset to mention the very important role, Garo and Karnig, that you have been always with us from the very first day of the war. You were with us before the war as well, and we had very important meetings with my colleague Artsakh Ghazarian in America, important meetings related to human rights protection in Artsakh. But I have to say that during the war, from the very first day of the war, you have been always with us, and not only through Frontlines, but with your advice, legal advice, and raising awareness about the issues related to the war and to Artsakh. Karnig, as you very rightly mentioned, Azerbaijan has been always implementing or carrying out against the population of Artsakh isolation policy. It has been always hindering activities of international organizations. It has been always hindering human dimension or human rights issues related to Artsakh, because isolation has been always connected with creating problems, hindering entrance of international journalists, international organizations in Artsakh and their presence in Artsakh. And they implement in a more severe way the policy after the war, especially after this, the consequences, the tragic, I would say, even consequences of the war. And this genocidal policy was very clear, and the ethnic policy of ethnic cleansing, especially during the 44th day of the war. But I have to say that they keep continuing this policy, especially now. And last week I had very important, some high-level consultations in Strasbourg when I was there with my official mission, and I had some meetings there with officials, and I could see their effects of their policy.
And I have to say that we have our important task right now should be to struggle to fight against this their isolation, as you said, isolationism, and you know, then it has also its effects now on Armenia and the borders. The policy of Azerbaijan now, as very rightly was mentioned by Ms. Aleksanyan, is to show to the world and to form kind of stereotypes about this conflict, showing that everything is perfect, they solve the issue. There are no issues related to Artsakh and no issues related to Armenian borders. Everything is perfect. Now we are going, the next step is peace. Of course, peace is very important for us, for Armenia and for our nation. But I have to say that at the expense of violation of our rights, or when there is still a genocidal policy, and it is deepening, not only there are no grounds even to claim that or to say that this policy there is at least some perspective for preventing this policy. It is deepening and deepening, and we have to show these very important messages to the world, because the policy of Azerbaijani authorities, as I see, is to show to the world that this is Armenians and this is Armenia and Artsakh that are hindering the peace process. But in reality, the situation is totally different, as my colleagues already described. This is probably the main point related to your question. But if and yes, a very small addition related to our borders, as you very rightly mentioned, the border delimitation and demarcation process issues in Armenia now are of very crucial importance, and they relate closely, very closely relate to human rights concepts. Human rights should be the basis of demarcation and delimitation. One of the indicators of international process of demarcation and delimitation is to secure normal life of border population. But what we see currently in Armenia, we face everyday human rights violations from the side of Azerbaijani soldiers. Not only, I don't mean here only, you know, the hatred policy, the Armenophobia policy that is very largely encouraged and sponsored by Azerbaijani authorities, but almost every day, even if I can say, we have violation in real life, violation of our civilian population's rights. Here, I mean, not for this point specific, not our compatriots in Artsakh, but in Armenia who live in Syunik and Kerkonian bordering villages, stealing their cattle, threatening our civilian population with guns. We had even cases of beating them, of dragging, of throwing stones, etc., and other violations. And my task, what I see, is to collect all the evidence, all the facts, to show to international community and to create grounds for international proceedings, trials, etc. And I think that one of the problems currently in Armenia, or generally around our borders, is that many issues, too much is discussed within political-military dimension, within political issues, and these issues are discussed under the political and military roof. But, you know, our government has the obligation, the positive obligation, to protect its citizens. Yes, it is right. These are the Azerbaijani soldiers that are violating our compatriots' rights, our citizens' rights. But our government has the obligation under our constitution, under international obligations, to protect our citizens. And I have to say that since the government, since the process generally is not based on human rights issues, then it has limited, I think, our country's activities, and we limited ourselves in broadening our activities and using other international mechanisms to protect, because apart from any political mechanism, there are many human rights mechanisms. And I have to say that if we place human rights issues as the ground for all these processes, then we can use all this evidence and we can then influence political processes
through bringing to the international world's attention, because there are very clear international norms and standards that if the result of demarcation and delimitation is the violation of normal life of the bordering population of the country, then that this process is illegitimate. This is very important. And coming to the end just of this specific part, I want to highlight very firmly that the just delimitation and demarcation without creating any security zone for our country, for our bordering population, will create more problems, given especially the ongoing hatred policy and Armenophobia policy of the Azerbaijani authorities against our nation. Arman, you've made a couple of comments about the behavior of Azerbaijan lately. I want to bring up two things real quick. One, you said you made a plea to the people of Artsakh, and you said Artsakhi mer հայրենագիտներին գոչ եմ անում սոցիալական ցանցերի էջերից հեռացնել կամ փակել հեռախոսահամարները, and you alluded to telephone calls or attempts by I believe Azerbaijani phone numbers, originating calls from Azerbaijani phone numbers, where people were offering to buy Artsakh Armenians' homes or properties, and they've tried to create panic. I'd like you to respond, I'd like to elaborate a bit on that. What is the basis of that concern? And also, what do you make of the Republic of Armenia giving up 92,000 landmine locations, as reported, in exchange for 15 prisoners of war who were returned but had already served their 6-month sentences after a sham trial in Baku? Please. Well, but it comes to the first issue that this is very important. We had a discussion with my colleague, human rights defender of Artsakh, and my statement followed very important statements of my colleague and also National Security Service of Artsakh. But when we analyzed, I discussed it after their announcements, their statements. We had a discussion, and we came to a conclusion. And also, this was revealed by our monitoring, that our compatriots leave open their individual data, personal data. And apparently we had also, with the monitoring showed also that these can be used, of course, by Azerbaijani authorities. They can can use some other sources. It was out of the scope of our mandate. But as far as we could see, this was one of the problems that is making very vulnerable our people. And generally, social media, my advice is to our people, to our compatriots, to be very careful in social media when posting, leaving open their personal data, individual data. Because, you know, our social media, all social networks apparently are very closely monitored by Azerbaijani authorities. I'm more than confident. And we have to be very careful. And because, you know, this is a very this tool is very, I would say, useful for Azerbaijani authorities to insert dangerous discourses in our society, not only to cause panic, but also to contribute to the polarization, to contribute to the division, to divide the society into groups, etc. And that is why I think I consider, and I think this was also my, this was the result of my discussion with my colleague, human rights defender of Artsakh, that we have to be very careful not to provide any possibility, any single possibility, because these calls apparently were a part of this policy. And I'm confident that these kind of policies will, they will continue in the future, and to reach so-called their final ultimate goal and final destination of dividing society, causing panic, and generally, as they call, to receive, to have, to get Artsakh
without, or Karabakh without Armenians, as they call, let's say. When it comes to our prisoners of war, this is a very sensitive issue, and generally the issue related to prisoners of war, their return, and how this issue is manipulated and used by Azerbaijani authorities for political purposes. You know that they conduct now, they have so-called trials, which are very artificial, to my opinion, of course, and this is the reality. And they use it as an excuse, let's say, or to show to the world, to have some artificial justification about the delay, but meantime, they do everything to get political and military effects or their in their interest to have results during these trials, let's say. And the apparent evidence of that proves, undeniable evidence that proves that our prisoners of war are being kept in Azerbaijan artificially without no ground, which is another, constitutes another war crime, is the conversation between the presidents or between the president of Azerbaijan and First Lady of Turkey. We translated this specific part into into English and Russian, and we disseminated very largely to international organizations, where they discuss the possibility of exchanging prisoners of war portion by portion, or part in parts, let's say, with some maps, or there were even publications that they use. They even were claiming, according to, we fixed this media publications, that they were claiming control over certain territories to have, for example, access to sushi, etc. All these things, they constitute war crimes. They're criminally punishable from the international, from the standpoint of international humanitarian law. Because according to international humanitarian law, for example, such as the 1914 Third Geneva Convention, prisoners of war must be returned immediately after the cessation of hostilities. Apart all of this, all our compatriots there are, by status, they are prisoners of war or civilian captives, but generally they're captives, and then by no means can be considered terrorists, because the main issue is that, or the main justification here is that there's an ongoing conflict, armed conflict of Artsakh, and since they have been also captured during this conflict, apparently they have the status of captives, and they have all the protection under international humanitarian law. When it comes to maps, well, I have to say that we should not allow, I think, Azerbaijani authorities to connect the issue of releasing and returning prisoners of war with any other issue. This is very important, because this should be an independent one. And even if this issue, just let's imagine the demand of returning prisoners of war is not mentioned even in the trilateral statement of November 9, would that mean that Azerbaijani authorities would be in a position not to return them? No, of course, because this is not their goodwill. They position themselves that this is their goodwill to return our prisoners of war. This is an international requirement, mandatory international requirement. And I think this is a part of their policy to try to connect all these issues, and the issue of maps as well. Of course, for Armenia, I have to say that for me, as the human rights defender of Armenia, it is important to respect and to protect all humanitarian rules, including to the mines, etc., and all of the things. But this is a different issue. This is a different process. And the issue of prisoners of war is totally different process, and we have to split them as required by international humanitarian law, and not to mix this human rights, pure human rights protection issue with others. I think if our guests would allow, today we're lucky that we have a group brought together here, and we have some questions from the audience that have been handed to us, and if it's okay, I'd like to throw some of these out and see the responses. I believe this first one would probably be directed towards the Deputy Foreign Minister.
And the question is, Artsakhi Ardakin Korzos Nakhararutuna Hayastani Artsakhi Ardaki Korzos Nakhararutian Head Gashkari Gamangach Korze is Yete Voch, Yete Angach Chikorzer, Artsakh Borbes Bedutun, Inchpes Korzak Tseik Hayastani Head, Yev Inchpes Gvestaik Hayastani Regavarutian. There's a loaded question. Thank you for the question. Հայերեն պատասխանեմ թե անգլերեն։ Հայերեն, որով հարցում արդեն հայերենով էր։ Այո։ Արցախի արտաքին գործերի նախարարությունը համագործակցում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության հետ։ Իհարկե գործում է անկախ, բայց համագործակցում է սերտորեն նախ եւ առաջ Հայաստանի արտաքին գործերի նախարարության հետ։ Դա եղել է նախքան պատերազմը, դա շարունակվում է նաև պատերազմից հետո։ Իհարկե այսօր, քանի որ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունում նախարար չկա, մի քիչ կարելի ասել հանդարտ այսպես համագործակցություն է գնում, եթե կարող ենք այսպես արտահայտել, բայց մնացած մեր գոլեգաների հետ մենք կապի մեջ ենք մշտական եւ բոլոր առաջացող հարցերը միասին ենք քննարկում։ Այսինքն մեր համապատասխան կառույցի հետ արտաքին գործերի նախարարության հետ խնդիրներ չկա եւ ինչպես արդեն ասել էինք բազմիցս անգամ, եթե անհրաժեշտ է լինում օգտագործել Հայաստանի Հանրապետության դիվանագիտական խողովակները միջազգային կառույցներում որևէ փաստաթուղթ շրջանառելու կամ մեր մեսիջը տեղ հասցնելու համար, ապա այդ հնարավորությունը կա եւ կա գործուն համագործակցություն, որը թույլ է տալիս դա անել։ Իհարկե բացի Հայաստանի արտաքին գործերի նախարարության միջոցով այդ իրողությունները անելուց մենք փորձում ենք նաև օգտագործել մյուս բոլոր հնարավորությունները, որպեսզի կարողանանք դուրս գալ ապամեկուսացվել կամ դուրս գալ մեկուսացումից, դա անում ենք տարբեր եղանակներով։ Իհարկե չենք կարող պաշտոնական այսպես հարաբերություն ունենալ պետությունների հետ, քանի որ ճանաչված չենք, բայց որոշ պետությունների հետ ունենք ոչ ֆորմալ հարաբերություններ, որոշ պետություններում ունենք այսպես ապակենտրոն համագործակցության օրինակներ, այսինքն եւ խորհրդարանական դիվանագիտություն, քանի որ գիտենք, որ խորհրդարանական դիվանագիտությունը, այսինքն պարլամենտական դիվանագիտությունը շատ ավելի ազատ է եւ մարդիկ անկախ ճանաչված չես կարող են որոշակի գործունեություն ծավալել, հատկապես եթե խոսքը վերաբերվում է Արցախի մասին իրազեկվածության բարձրացմանը, արցախահայության իրավունքների բարձրաձայնմանը, այսինքն սա այն հարթակն է, որտեղ որ կարողանում ենք friendship խմբերի միջոցով տարբեր երկրների պարլամենտներում ներառյալ նաև Եվրախորհրդարանը ունենալ մարդիկ, որոնք օգնում են մեզ տարբեր միջոցառումներ կազմակերպելու այդ երկրների խորհրդարաններում եւ խորհրդարանից դուրս եւ Արցախի մեսիջը տեղ հասցնել։ Մյուս համագործակցության ձևը իհարկե դա քույր քաղաքների ինստիտուտն է եւ Արցախը բավականին քույր քաղաքների համագործակցության օրինակներ ունի Ֆրանսիայի, նաև Միացյալ Նահանգների, ներառյալ Կալիֆոռնիայի 3 քաղաքների հետ։ Ճիշտ է, մեկը չեղարկվել է, քանի որ Շուշիի գրավումից հետո Շուշի Լոս Անջելես Friendship խումբը այսպես այլևս գործնեության հարթակ որպես այդպեսին չունի, բայց անձինք, որոնք ներգրավված էին այդ բորդի մեջ, շարունակում են աջակցել շուշեցիներին, Շուշի, ասենք, համալսարանին եւ այլն։ Մյուս համագործակցության ձևերը, որ արտաքին գործերի նախարարությունը որպես միջնորդ փորձում է օժանդակել, դա իհարկե մշակութային եւ կրթական է, եւ սրանք բավականին այսպես ոչ քաղաքականացված այսպես ֆիլդերն են, ոլորտներն են, որտեղ որ մենք կարող ենք մշակութային համագործակցության միջոցով նաև բարձրաձայնել մյուս այլ հարցերը, այսինքն մշակութային կրթական համագործակցություն ունենալով դու կարող ես քո մեսիջը ապագա decision maker-ներին հրամցնել եւ փորձել այդ բանը ակտիվ պահել։ Տարբեր երկրներում փորձել այդ support-ը Արցախի հանդեպ generate անել, եթե կարող ենք այսպես ասել։ Այսինքն
եթե չկան պաշտոնական համագործակցության լայն հնարավորություններ, դա չի նշանակում, որ չկան այլ եղանակներ համագործակցելու եւ ինձ թվում է այս նոր իրականության մեջ հատկապես շատ կարեւոր է, որ մենք ավելի ստեղծագործ, ավելի creative մոտեցում ցուցաբերենք մեր բոլոր գործառույթներում, հատկապես արտաքին հարաբերություններում եւ այստեղ ես իհարկե մեծ եմ գնահատում սփյուռքի պոտենցիալը օգտագործելը, որովհետեւ այն բոլոր դռները, որոնք փակ են մեզ համար, դրանց մի մասը անշուշտ կարող է բացվել սփյուռքի միջնորդությամբ եւ այդպիսի օրինակներ մենք ունենք համագործակցության եւ այսօրվա Frontlines-ի մեջ վարողները դրավար ապացույցն են, թե քանիցս անգամ են նույն արտաքին գործերի նախարարությանը օժանդակել այդպիսի դռներ բացելուն, այդպիսի համագործակցություն ծավալելուն, որի համար մենք իհարկե անչափ շնորհակալ ենք եւ ինձ թվում է, որ այս օրինակը պետք է վարակիչ լինի, կան իհարկե նաեւ այլ գործընկերներ սփյուռքից, որոնց հետ աշխատում ենք, շատ անգամ դրա համար չենք կարողանում հայտարարել, քանի որ այն կարող է նպատակին վերջնական վնասել, բայց ինձ թվում է, որ կա բավականին մեծ ներուժ սփյուռքում, սփյուռքի կապերը օգտագործելուն, սփյուռքի ներուժը լինի դա advocacy ներուժը լինի դա մտակենտրոններում ունեցած մեր հայկական ներուժը օգտագործելով փորձել եւ ներկայացնել Արցախի տեսակետը, Արցախի narrative-ը եւ ոչ թե թույլ տալ, որպեսզի Ադրբեջանը գումարով, խավիարով, նավթով գրավի նաև այդ think tank-երը, այդ մտակենտրոնները եւ իր թելադրած narrative-ը պարտադրի ամբողջ աշխարհին։ Այս պահուն արիթն է մենք շատ անգամներ մեր մեկ ժամվա հայդակիրը 1.5 ժամի կվերածվի եւ դակավին հարցեր կթողենք սեղանի վրա։ Բայց այս պահուն արիթն է այստեղ ունենք մտահոգ եւ նվիրված հայրենագիցներ եւ ես գցանկանայի որ փոխարեն շարունակել հարցումներ ուղղել ցեզ մեր յուրաքանչյուրին եւ չնայած որ այստեղի հարցումները սեղանի վրա որ դրամատրված են մեզ ոմանց կողմէ դերնագի մինանման հարցեր են ես փապակեի մեր ներկաներեն խնդրել եւ առաջարկել եթե որևէ մեկը հարցում ունի մեծ սիրով մալաբեկ չեր բարձրացած կտեսնեմ ինչպես կվիանան միկրոֆոնով խնդրեմ դրամատրեք եւ ուղեք ծեր հարցը մեր հյուրերուն ներկայացեք դուքսես եւ մի հատ եթե կարելի է խնդրանք ունեմ հարցումից հետո երկրորդական շարունակական հարցում չլինի որովհետեւ արիթն ձայնի ուրիշներն յուրաքանչյուր հարց եթե ունեն տան հրամեկ ես Վալավիկ եմ Բարսակյան ներկայացնում եմ հորիզոնտ հեռուստակայանը եւ ռադիոկայանը ունեմ երկու հարց առաջինը հստակ եւ հասկանալի խնդրում եմ Զոբանել, թե միջ օրս եւ այսօր ինչու Հայաստանի Հանրապետության իշխանությունները պաշտոնապես չեն ճանաչում Արցախի Հանրապետության անկախությունը։ Եվ երկրորդ հարցս վերջին պատերազմը ցույց տվեց, որ Հայաստանի Հանրապետությունը ի վիճակի չէ պաշտպանել Արցախի անվտանգությունը։ Արդյոք այսօր Արցախը պատրաստվում է դիմել ռազմական օգնության ինչու՞ չէ համանախագահող երկրներից, Միացյալ Նահանգներից եւ Ֆրանսիայից։ Շնորհակալություն։ Հարցը ում է ուղղված։ Հարցը դժեցիք, որ ուղղված է, ով որ գուզե։ Լավ, խնդրեմ Մալաբեկ վերադարձավ Հայաստանի Հանրապետության իշխանությունները միջով օրը չեն կարողացել հստակ ձևակերպել ինչու իրենք չեն ճանաչում Արցախի անկախությունը։ Քանի որ Հայաստանի վերաբերող առաջի հարցն էր,
Շնորհակալություն հարցի համար, ես ասեմ, պարզապես ես Հայաստանի մարդու իրավունքների իմ անունից ասեմ պաշտպանն եմ, ես Հայաստանի կառավարությունը չեմ ներկայացնում, չեմ կարող այս հարցին պատասխանել։ Երկրորդը, եւ դա նաեւ քաղաքական բնույթ ունեցող հարց է, եւ երկրորդը դա արդեն Արցախին է կարծում եմ վերաբերում։ Այո։ Առաջին հարցի մասով պետք է նշեմ, որ երևի պետք է հասցեագրել Հայաստանի իշխանությանը երևի նրանք ավելի լավ կպատասխանեն, չնայած իհարկե հասկանում ենք, որ կան որոշակի քաղաքական դժվարություններ այդ հարցում, բայց ինձ թվում է ճիշտ կլիներ, որպեսզի այս հարցին պատասխանեին հենց հասցեատերերը եւ ոչ թե Արցախը պատասխաներ Հայաստանի փոխարեն։ Ինչ վերաբերվում է երկրորդ հարցին, արդյոք մենք փորձում ենք դիմել ռազմական օգնության ԵԱՀԿ երկրներին, թե ոչ, եկեք այսպես ասենք, հա, նախ ցանկացած գործառույթ, ցանկացած քայլ պետք է նպատակ հետապնդի։ Մենք դիմել ենք ամբողջ 44 օրերի ընթացքում մենք դիմել ենք բոլոր եռանախագահներին, խնդրելով միջամտել, խնդրելով կանգնեցնել հակամարտությունը, զինված գործողությունները եւ կոչ ենք արել, որպեսզի կանգնեցնեն եւ կարողանանք սեղանի, բանակցային սեղանի շուրջ քննարկենք հարցերը եւ ոչ թե ռազմի դաշտում։ Ինչպես գիտեք, եղել են այդպիսի 3 փորձեր համանախագահ երկրների կողմից, որոնք նախաձեռնվել են թե Ֆրանսիայի, միանգամել Միացյալ Նահանգների կողմից, սակայն այս բոլոր 3 հրադադարներն էլ, որոնք հայտարարվել էին, դրանց Ադրբեջանը չի ենթարկվել եւ րոպեներ անց նորից հարձակում է գործել թե մեր դիրքերի վրա եւ թե խաղաղ բնակչության վրա։ Այսպիսով վերջում ունեցել ենք այն պահը, երբ որ միակ համանախագահ երկիրը Ռուսաստանը, հիմա չենք խորանում ինչ դրդապատճառներով եւ այլն, կարողացել է եւ միջամտել է եւ այսօր ունենք այն իրողությունը, ինչ ունենք, այսինքն Ռուսաստանը ինչպես դա արել էր 1994 թվականին, որովհետեւ երևի ավելի լծակներ ունի փոխազդելու բոլոր կողմերի վրա, Ռուսաստանի միջնորդությամբ կնքվել է 1994 թվականի զինադադարը, գաղտնիք չէ, որ 2016 թվականի 4-օրյա պատերազմը նույնպես Ռուսաստանի միջամտությամբ էր հաստատվել եւ այս վերջին 44-օրյա պատերազմը նույնպես Ռուսաստանի Դաշնության շնորհիվ է ձեռք բերվել։ Եվ այս պարագայում դիմել ինչ որ ռազմական օժանդակության, երբ որ պատերազմական գործողություններ չկան։ Ռազմական օժանդակության դիմում ես այն ժամանակ, երբ որ դու պատերազմում ես, բայց քո ուժերը չեն հերիքում եւ դու օգնության կարիք ունես։ Այս պարագայում ինձ թվում է մի քիչ ուշացել ենք եւ երբ որ չենք ուշացել, ցավոք սրտի միջազգային հանրությունը խուլ ականջեր դրսևորել ցավոք այս իրողության նկատմամբ եւ ինչպես նաեւ միջազգային բոլոր կազմակերպությունները ներառյալ միավորված ազգերի կազմակերպությունը եւ այսօր ունենք այն իրականությունը, որ ունենք, այսինքն ունենք այն ուժը որպես խաղապահ, որը որ միջամտել է եւ ցանկությունը հայտնել դերակատարում ունենալ այդ հարցում հենց եւ այս է այսօրվա իրողությունը։ Ես կպապակեի ուղղել հարցում, որ նշված է Կատյա Թավիտյան Կարագոզյանի կողմէ, հարցում է հետևյալն է անգլերեն լեզվով, խնդրեի բարոն Ստեփանյան, հաջորդը բարոն Tatoyan եւ վերջի վերջո դիգին Aleksanyan անդրադառնաք. Since the world did not punish Turkey and Azerbaijan for the criminal aggression they conducted to crush the democracy and self-determination of Artsakh, how do we expect and under what capacity can Artsakh's human rights be defended by international human rights courts when Artsakh has no voice and the powers of the world have not recognized it? How can we raise the volume
in educating the world about what is taking place in Artsakh. 10 United States have recognized, US states have recognized Artsakh as well as several international cities. How can we take advantage of those recognitions to get more international attention? Thank you. Yeah? Thank you very much for the question. The condition of not being recognized by the international community and by any of the UN member states limits our voice and also limits our opportunities to be engaged in judicial proceedings in bringing Turkey and Azerbaijan to responsibility for the crimes, war crimes committed during the 44-day war. I speak about Artsakh, and Artsakh bodies and Artsakh state bodies and also the Human Rights Ombudsman has no any opportunity to present all these facts in the international human rights courts and to participate in such kind of judicial proceedings. But as the work that we do, you know that from the first day of the 44-day war, we initiated a fact-finding mission. We collected data about the war crimes and the human rights violations committed by Azerbaijan during the war. Together with the human rights defender of Armenia, we prepared a number of reports and presented these to the international community, international organizations, and human rights organizations. And I want to mention that we mainly use the channels of the human rights defender of Armenia and Diaspora organizations, and also our friends from different international represented in this process. Adding to this, I would like to mention also that our office is carrying out somehow a supporting function. Also conducting interviews with war victims, collecting data, collecting evidence about the war crimes and human rights violations, and cooperating with individuals and law firms, and also with representatives of, with the Office of Representative of Armenia in the European Court of Human Rights. All the data that is needed to improve the evidence from Armenian side, we are trying to be helpful to collect the data and to present all necessary data. But we do not have the opportunity to participate in these processes, and our main channel is the channel of the Republic of Armenia and the channels of Armenian Arman? Yes. Well, from the first day of the war, and of course before the war and nowadays, our task, my task personally as the Human Rights Defender of Armenia, the task of my office was to conduct through fact-finding missions, to gather evidence, to document them, and to present them to the outside world, to international organizations, and to create basis for different, that could be used for different proceedings, including judicial proceedings. And of course, we have been always cooperating very closely, acting very often as a one institution with Human Rights Defender of Artsakh and their office. And as very rightly was mentioned by my colleague, Human Rights Defender, Ombudsman of Artsakh, we have also not only worked together, but we have produced also joint reports on different matters, including hate speech,
including war crimes, etc. Now, the human rights defender of Armenia is an independent official. It is independent official and highly recognized by international community. And the human rights defender of Armenia enjoys a status and high recognition from the United Nations High Commissioner's Office, which is which is also kind of indicator of our recognition of our information by international organizations or organs. So using these channels, we produce this evidence, we prepare them and we show them, we send them to these organizations. We also send them to our government, to our National Assembly, to all other different partners who could use this to launch proceedings. Now, the human rights ombudsman or the human rights defender of Armenia, the same goes for all other institutions in the world. They do not have powers to launch judicial proceedings, but our function is to prepare, to document all the violations, to prepare, to collect facts, and to send it, for example, to the government or to other authorities which have this power. Unfortunately, and of course our task is, and we are participating already in several processes, to serve as third party, as an independent party, as expert party, before international proceedings, before international trials, to use our functions and to submit our reports, let's say. Now, unfortunately, the international community's silence during the war, I would say even total silence, because the different reactions are very disproportionate. So we can even, it amounts to silence. It led to more violations, of course, and to impunity. And this is my main message always to international community, to international organizations. Their silence leads to impunity, and it is a danger, it creates a danger of repeating, of having these violations again, but in a more even severe way. This is because it is a golden rule of preventing crimes. If you do not punish criminals, then these crimes may appear in the future again, and in an even more severe way. And now, another task or a different task, which is very important, is to fight against propaganda that is being carried out, very highly organized by Azerbaijani authorities, because they try always to create so-called mirror these concepts. Whatever we do, they always try to create evidence from their side as well. And our task is, by this, to form stereotypes about this conflict, about the real causes, root causes of the conflict, etc. So our task is not to allow this happen. And I think that this task we could really fulfill, let's say, and we could reach this goal through the reporting in many languages, even 7, 8 languages during the war, all the statements and reports. And this was one of the bases. And by the way, our reports now are grounds in the one of the firm grounds in the interstate case that Armenia has launched against Azerbaijan before the European Court of Human Rights. And all our evidence is periodically submitted to these organizations that serve as ground for the future. Unfortunately, there are too many issues that are under political roof, let's say, and Azerbaijani authorities very highly use military and political components not to allow these legal, proceedings so that they serve their purpose. And this is, of course, a huge challenge. But I think we have no chance to give up, and it is admissible, absolutely. And we have to go forward step by step, firmly acting, always presenting credible information to international community, and not to allow, at least to fight all these, let's say, manipulations and falsifications. Thank you. Begin, Aleksanyan. Thank you. Well, depending how we can raise the issue of human rights not being recognized, we stem from the fact that human rights are universal and they should not be dependent on whether you're living in a recognized state or in an unrecognized state. So
this is the message that we always try to get through when writing to international organizations, when writing to UN General Secretary, to UNHCR and others, and talking about the human rights violations, or spreading the reports of Artsakh human rights defender on human rights violations, talking to in other international organizations like Amnesty International, Human Rights Watch, etc., etc. We always tell them that every human being, irrespective of the fact, whether he or she is born in a recognized state or an unrecognized state, is entitled to same rights and liberties. And it is the duty of each organization, especially those who announce themselves as watchdogs of human rights, to ensure that those rights and liberties are protected worldwide. Basically, we throw it to them, saying that this is what is happening and you bear responsibility for it if you don't act. I would not say that this gives us any tangible results, but at least we try not to be silent about it. And we raise this issue also with the numerous media outlets during our interviews, during our talks, at all levels, because I think what the world should know is what Azerbaijan is doing. It's basically exercising a collective punishment of the Armenians living in Artsakh, and not against Armenians living in Artsakh, but we can say against all the Armenians. When it comes to how we are going to raise this issue, I think, of course, we're not recognized, but we have Armenia and we have you, the diaspora. And these are the channels that we try to use to raise the issues that cannot be raised directly from us. And that's why I said that we should be more organized and we should act in a more coordinated manner, have a strategy how to address these issues internationally, using all the potential of the Armenianhood, the potential of Artsakh, the potential of Armenia, and the huge potential of diaspora. And this brings us to the next question, how we can use these recognitions by 10 US states to walk towards Artsakh. And I think we should work with the supporters of Artsakh. We should be constantly in touch with them, and we should bring to their attention those issues, but we should also give them directions, what they can do about advocacy, about raising the same issue of human rights, trying to explain the American public that how a human being living in the States can take most of the rights for granted, because he doesn't have to worry when he wakes up in the morning, will he be given a chance to drink his coffee, or will his coffee be interrupted by a smerch attack or a drone attack? Unfortunately, in Artsakh, we are used to living in a state whereby we know that any of our rights can be violated at any moment. And that's why we have to be ready to defend them. And that's where we need the help of our diaspora friends to voice some issues that due to certain limitations, due to some geopolitical constraints that are now being formed in the region, we cannot always openly talk about. And that's where we should delegate certain tasks to certain segments and try and work unitedly in this way. And I think if we have a goal, if we have a strategy how we're gonna go about it, we will hit the target. Because if we don't have a strategy, if we don't have an aim, we will definitely hit the target. And that's not what we want. We want to have results, and to have results, we have to be more creative, and we have to use all the potential that is there. Thank you. I think we have another question from the audience, and you'll be next. Yep. I would like to ask this question
because I've heard it so many times from my friends, relatives, peers. And I don't mean to sound aggressive, but I would like everybody on the panel to understand where the diaspora is. The diaspora, unfortunately, does not trust you anymore, does not trust the Armenian government, does not trust the Artsakh government, and especially now, the question becomes, why should the diaspora trust you when you are the same leaders that lost the war, that had 30 years of an opportunity to include the diaspora in your governance? You did not recruit Haitad, ANCA, whether from the United States or from Lebanon or for any other country in your foreign ministry, not in your interior ministry, not even as an advisor. And after 30 years, we heard lip service that you needed the diaspora like a cash cow. Now, you are the same team that has gotten Armenia or Artsakh to this status. You haven't resigned. Nobody has changed. It's the same leadership. So why should the diaspora expect different results now? In addition, the diaspora would have expected that after the war, there would have been an inquiry where there would have been serious questions to find out why it happened the way it happened. Why did we lose? Why did we not have the drones? Why did our generals were not prepared? None of these questions are answered, and yet you sit there and you say, we need the rich diaspora. What? Do you need our intellect? Do you need our scientists? Do you need our nuclear scientists? What is it that you need now? Why should the diaspora trust you and do it again as we did for 30 years? And please, do not give us a patriotic lip service, because we're not here to compete as to who's more patriotic than the other. We are all here because we are as patriotic that we feel shame by saying these words to you, but we want answers. Tell us by looking into our eyes, why should the diaspora trust you? Thank you. Before anyone answers the question, I am compelled, my dear friend Garo to clarify. You realize, and I'm sure you do, that Arman Tatoyan is the human rights defender. He's not part of the government. He said that, and he was, I think, maybe 7, 8 years old 30 years ago. I don't want to give up his age, but it's no secret. Armine Aleksanyan is not part of the Republic of Armenia, and neither is Gegham. So I suppose your question was really directed to others, prior government and current government, and that being the case, my 3 friends who have joined Karnig and I can answer the question, but I want the audience to understand, and I want to understand, I hope you didn't mean these 3 people are the ones that you don't trust, because I trust every one of these 3. Thank you. I understand, but my question goes more for Digin Armine than the other 2, because Digin Armine has been part of the system. She has been there for years. And therefore, she should look into our eyes and say, because she said, the diaspora, and the rich diaspora. Yes, we were a team, but now there is a mistrust. And I want to rebuild that mistrust. But I don't want to rebuild that mistrust based on
my or anybody's patriotic values. I want to build that trust based on facts, based on results. And that's the question as to how is it that the diaspora is going to continue to help when its real resources Artsakh has not used. The Artsakh government has not recruited us. The Artsakh government has not included us. And just as Armenia's republic has put us as a cash cow present. That is the question. Thank you again, Garo Kamarian. I'm going to allow Ms. Aleksanyan to respond, because if I do respond, it's going to come across as I'm defending my dear friend, who needs no defending, in my opinion. Go ahead. Okay, first of all, thank you for the question. And I understand your concerns, but let me start by reminding that there was no mention of the rich diaspora. There was mention of the diaspora potential to work in the think tanks, to do advocacy work, but I didn't really come into the financial issue. And I did it so deliberately because I do believe that diaspora has more to give than money. Diaspora has an expertise it can give, and we can use it. And we have always been vocal about this on the part of Artsakh, at least. When it comes to, and I can tell you on the example of the foreign ministry, I don't remember in my experience that any diasporan applied to us and wanted to help, and we said no. In fact, I can tell you the opposite. We had a number of diaspora young professionals who have been our interns, who did about 3 months or 1 month internship within the foreign ministry. And we have been always welcoming to everybody who wants to come and help. When it comes to incorporating them in the government, I'm sure there has to be some legal reforms made in the matter, but in my experience, at least in the ministries that I am working, there was no such case whereby any diaspora Armenian came to us and offered the help and we turned it down. No way. And I can name you the people who we worked with, who were interns with us. Some of them actually, after interning with us, moved to Artsakh and started working in Artsakh. For one of them was Ghazarian. I don't know if you know him. Another was a young lawyer from Canada. And there were actually, some of them were from Haidat. So I want to say that I'm a diplomat. I'm not a politician. And my task is to do everything possible to make sure that my people's rights are presented in the right way outside Artsakh, and they are protected the best possible way. My task is to make sure that I can do everything in my power to make the life of those living in my country, for the people I love, for the people I belong to, because I'm a regular person too. I'm not some sort of a top, I don't know, person waiting for the money to come from diaspora so that I can do something with it. And that's the reason why many of us chose not to become a diaspora. I think that is the border, maybe, that I had all the chances to become a diaspora Armenian, as you say, after studying abroad. I was offered a good job to stay and continue on, but I chose to come to Artsakh to do something useful. And I think everyone among my colleagues who is staying in the foreign ministry and trying to do what is possible to do to get us out of this situation is there because they feel that they should do it. We can easily resign, you know, as some did, but I don't think that a paralyzed foreign ministry in Artsakh would really help the cause and will make anyone happy. But I mean, if a time comes whereby this proves to be the most
correct decision, I don't think it's a hard task to do. And we can always go and walk and try to be useful in other sphere in education, elsewhere. In fact, most of us are staying where we are staying because we want to do what we do, because we believe that we can change something. So in a way, I never looked at diaspora as a source of financial benefits, but if you want, I will give you another question. You know, when you say, why did we lose? I want to know the answer to that question too. An investigation will be needed to answer all these questions, because we did lose, and I am, and the people who live here are the direct bearers of the consequences of that loss. So when I'm addressing to you and saying that if we want to keep Artsakh, we really have to be together. And we should not start looking into who is the bad guy, who is the good guy. We should work with all the forces that are willing to keep the nation going, to keep what is remaining. Because if we don't do it, Artsakh will be emptied of the Armenians, and that is what Azerbaijan wants. If that's what you want, then you will get it too, because if we don't mobilize all our forces in the diaspora, in Armenia, irrespective of the fact who is the government, or, you know, I think we should really be concentrated on how to keep Artsakh in its place, how to make sure that Artsakhites stay in Artsakh, how to make sure that Artsakh doesn't become the third or the fourth wave of diasporans, because some Artsakhites are becoming a diaspora already. And I don't really want to see the whole of Artsakh to become a diaspora. And that's why I am saying that we need to use the potential we have, not to repeat the mistakes of the past, to use every possible potential, and that is mostly intellectual potential I'm talking about, because unfortunately this isolation that we were put into also brought to an acute problem of specialists, professionals in different spheres of life. And I definitely cannot say that if any of the professionals from diaspora came and tried to help, we said no. We had, I can tell you, even during the war, we had doctors from the United States, actually, who came and under the bombs, together with us, were performing operations. It was not a monetary help, but it was much more than any monetary help can do. And I think that every diaspora who is specialized in something can do his part. Some diasporans can teach, and some are already doing that. We are having Karnig Kerkonian, for example, doing courses for our diplomats, for our international, for our law students. These are the things I'm talking about. I'm talking about doctors working with Artsakh doctors, teaching them, bringing some capacity, some professionalism. And this has been also in place, thank God, because we had, again, from California, we had a descent of doctors who were visiting Artsakh every September, October, and performing surgical operations on Artsakhites free of charge, at the same time teaching their colleagues in Artsakh. These are the things I'm referring to when I'm talking about diaspora, about using diaspora's potential. Because you can pour millions of money into Artsakh, and if Artsakh doesn't feel secure here, he will not stay here, no matter how many millions you pour into it. What I'm talking about is doing things in a strategized, in a clever manner, not concentrated on who is good, who is bad, but actually coming up with things that each of us in our place can do in order to change something. In other words, each of us should become the change we expect to see.
irrespective of the fact whether we're rich, we're poor, we're clever. I'm sure that there is a task that everyone can accomplish. And showing an example also. We have 4 young diaspora Armenians from Cyprus and from California who are traveling village to village, distributing chickens so that those farmers who are left without means of living can actually revive their livelihood and have a reason to stay. And Artsakh kids are going and volunteering with them, learning what is volunteerism about, learning that helping others is a good thing, and not necessarily monetary help, but actually devoting your time, your knowledge, your experience to help those who have been less lucky, because they live not in the diaspora, although many of them, trust me, could have been living in the diaspora. It's just they made the choice. They had the possibility to make the choice. We all understand that many diasporas were not given that choice. But those who have the choice to choose between staying in the homeland or going to the diaspora, and those who choose to live here, I think they should be given the chance to do everything. I mean, take the Israeli example. They're not in an easier condition than we are, but they are somehow surviving, getting stronger, producing drones, not buying them. What prevents us from becoming producers? We have so many good engineers, IT specialists in the diaspora. I'm talking that as a nation, we should start mobilizing and bringing the might we have to serve the Armenian nation. Because if we want to have Armenia, if we want to have a homeland, because Armenia is a homeland for all of us, for Artsakhis, for diasporans, for Armenians living inside Armenia. That's what should be our goal. Not giving up and saying, okay, that's it, I'm leaving. Any of us can do it any moment. The question is, will that help or will that harm the situation? So these are the issues that we should really consider. And I'm giving this as a thoughts. I'm not talking about patriotism. I'm not talking about, I mean, everyone understands patriotism in its own way. Patriotism is staying in your country, in my understanding, and doing the best you can to make your country prosper. That is what I understand under patriotism. Some other people may understand taking the arms and fighting in the fields. But when Israelis were in a really bad shape back in 1973, the Israeli diaspora, and I'm not trying to hint on anything here. Let me start from the very beginning. But Israeli diaspora responded differently. They actually came and stood with their people during the time when they're at the edge of extermination. We had many diasporans who did the same thing, and I'm really thankful to them. My own city, Martuni, would have not been standing if it wasn't for Californian guy, Monte Melconia. And every Martunetsi knows that. And even in this war, they were like, we should not let Monte down. He should rest in peace, knowing that we kept Martuni. Those are the things that, that diasporans who served an example and who left a really strong trace in the hearts, in the minds, and in the lives of Artsakhis. And all I want is for every diaspora to strive and do that, whether he has money or not. But I'm sure that every diaspora can do a bit to become part of the nation building, to become part of the nation saving. Because today we are at a stage whereby we have to do everything to keep our statehood, to keep Armenia going, to keep Artsakh going. I hope I answered your concerns, at least partly, I hope. Thank you. We are at 1 hour and 45 minutes. How many more questions we have? Because my battery is going to die. So there's, okay. There's one there too. Where? We're going to go with Karnig. Well, Karnig has said is that you'll go. Yes, Garo, I'm
Okay. If I may, Arman, Arman. Arman, Rame. Well, as Garo said already, I'm not a part of the government, and I'm an apolitical person, and have been never politicized, and I have no ties, no relations with any political party, not a part of any political force or direction or whatsoever. And I'm a person whose mandate is to direct all my efforts or actions to restore solidarity in our society, to ensure peace and security, and of course to do everything to protect the rights of our compatriots. And I think that diaspora, the possibilities, the potential of diaspora is now very vital for Armenia, for our compatriots. And we have, I think, how I look at issues, I mean, I will bring just my understanding that I'm governing or I have binding principles to look at all these issues from a broader perspective, for doing things that could save or contribute to the protection of our homeland and of our compatriots. And this is the principles that I'm guided by, and I'm very thankful for this kind of discussions and questions, concerns that are raised, discussed, which I think highly contribute to the final solution of our all issues. And of course, we have to openly discuss all of the things. What I also wanted just to say that, as Armine rightly mentioned, you know, we have to use all our possibilities, mechanisms currently available for the protection of our compatriots' rights. And this is probably the part that I wanted just to reflect on, giving my mandate, given the specificities of my mandate. Thank you. Thank you. Karnig? Yes, երկու հարցում ունիմ։ I don't think it's on. Երկու հարցում ունիմ։ Առաջին հարցումը ուզեմ բզդիկ սկզբնական խոսքով սկսել։ Մենք Հայաստան ունենք, մենք ոչ թե Հայաստան պիտի ունենանք։ Մենք Արցախ ունենք, ոչ թե Արցախ պիտի ունենանք։ Եվ երբ որ նմանցնենք մեզի հրյաներու վիճակին այդ 1973-ին, 1973-ին հրյաներու մեջ թավաճան չկար։ Տշնամի թեմ պատերազմի ժամանակ վարդվեցան եւ ժողովուրդը դուրսի օգնեց։ Այսօր մենք մինչև չգտնենք այդ հազարավոր երիտասարդներուն պատասխանատու, որ երակումի մեջ բարգած են, եւ դասյակ հազարներով երիտասարդներ, որոնք հաշմանդամ են, ոչ մեկը իրավունք չունի խոսելու սպյուրքի բարտավորություններու մասին։ Մարդկային իրավունքներու պաշտպան։ Արդյոք այդ նահատակված երիտասարդները, որ երակումի մեջ բարգած են, Հայաստանի քաղաքացի չեն, հայ չեն, adonց իրավունքները ով պիտի պաշտպանեն։ Այսօր եթե մենք չկրնանք տալ պատասխանը, թե ով էր աս ամենու պատասխանատու, մենք երբեք չկրնանք իրար հետ համագործակցի, որպես հայ, ոչ թե որպես սպյուրք կամ հայրերի։ Ադոր պատասխանը փորձեցեք տալ, երբ որ մարդկային իրավունքներու պաշտպանության մասին կխոսի, երաբնու երիտասարդներուն իրավունքները պաշտպանեցեք առաջ։ Ես դրնալ դարբեր երկրատունտի մեջ եմ անցյալ 7-9 ամիսները, բայց սիրելի կարեկին իմ քնահատականս բոլորովին դարբեր է այն քնահատականին, եթե ծեր քնահատականը ուղղված է մարդու իրավունքներու պաշտպանին, որովհետև մարդու իրավունքներու պաշտպանը բազմաթիվ դժվարություններով առջև կառավարության կողմէ տրամադրված խոչընդոտներ, որոնք դիմակրավելով գադարած է իմ գարզիկովս իր արակելությունը լիովին։ Իհարկե մարդ արարած է, արդյոք կրնա երկուշաբթի առավոտյան հանդիսատեսը խոսի գիրագի օրվա ամերիկյան ֆուտբոլի խաղացողի սխալի կամ շիդագի մասին, բոլորս կրնանք խոսի։ Բայց ես 24 ժամ սեպտեմբեր 27-ին մինչև օրս 24 ժամ օրական գաբի մեջ եմ Արման Տատոյանի հետ։ Եվ եթե
Հարկարժան կարեկին կամ որը մեկը, գխորի որ, Արման Տատոյանը սխալ կորձունեություն հրած է, կամ կերի եղած է, խնդրեմ օրինակներ դվեք, քանի որ առանց օրինակներու շատ անհարմար գլա եւ անարդար գլա մեղսունակ համարել Արման Տատոյանի նման Զարամը, իսկական բարին իմաստով Զարամը, որ առավոտյան 4-ին մինչև առավոտյան 6-ը 2 ժամ քնանալով 22 ժամ աշխատանք տարած է ամիսներ շարունակ։ Ես շատ արքան կունեմ քեզ անտեպ կարեկին, բայց գուզեմ այս դիրքորոշումը հայտնի ելնա։ Գարո գնամ հացադրել։ Այո, անշուշտ։ Այսօր երբ որ հարցումներ եղան սրահեն եւ մարդկային իրավունքներու պաշտպանները երկուքնալ հայտարարեցին, որ իրենք կառավարության մաս չեն կազմել։ Այո, չեն կազմել, ճիշտ է։ Հետո ուրեմն այս հարցումի պատասխանը կառավարության պետք է եւ մենք շատ լավ գիտենք, որ կառավարությունը պատրաստ չեն պատասխանելու այս հարցումներուն։ Առհասարակ անդեսել է բացի կոտնահարեն բոլոր իրավունքները։ Երբ որ հայ քաղաքացի, Հայաստանի քաղաքացի իրավունքը ոտնահարվի, մարդկային իրավունքներու պաշտպանն է, ապա պատասխանատու։ Մինչև հիմա ես չեմ կարծել, որ մեր մարդկային իրավունքներու պաշտպանները լա Հայաստանի մեջ, լա Արցախի մեջ, այս կողմենը սկսել են մտածելու, որ ակնահատակված երիտասարդների իրավունքները ով պիտի պաշտպանեն։ Երբ որ կառավարությունը կանդեսեք, որ երբ որ ամեն մարդ գլուխը կետի մեջ կողած կսեն, որ բամը չի գա։ Չէ, գա մեծ խնդրեմ գա հոս։ Երբ որ մենք չգրնանք մատնանշել ով է հանցավորը, երբ որ կառավարությունը չուզել է նայի, մարդկային իրավունքներու պաշտպան կա, ադոք այն մարդկային իրավունքները։ Այո, այո, ենք համարս։ Մարդկային իրավունքներու պաշտպանը իր գործերում վրա կհասկանան շատ գործերում, բայց ասիա պետք է ավելան որպես գլխավոր կետ։ Երբ որ կառավարությունը չի գրնար, independent entity, որ մարդկային իրավունքներու պաշտպանն է, այդ գործով պիտի զբաղվի։ Լավ, ես կթույլատրեմ պատասխանը, ես կարծ պատասխանեմ, էլի։ Մեր հարգելի հայրենակցին, ում անունը Գարեգին էր, ինչքան հասկացա, ես Գարեգինին ուզում եմ ասել, որ դուք ինչպես ճիշտ նշեցիք, Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը կառավարության մաս այո չի կազմում։ Բայց գիտեք, Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը պաշտոնատար անձ է եւ ունի կոնկրետ լիազորություններ։ Չի կարող այդ կարգավիճակից դուրս գալ։ Եվ այդ ձեր ասած հարցերը վերաբերում են քրեական գործերով քննությանը առավելապես։ Մարդու իրավունքների պաշտպանը չի կարող փոխարինել նրանց։ Մարդու իրավունքների պաշտպանի խնդիրն է ապացույցներ գերերացնելը, հավաքելը, այո, պաշտպանել հայրենակիցների, որը առավելագույն արվում է։ Եվ եթե մարդու իրավունքների պաշտպանը իր կարգավիճակից դուրս եկավ, որևէ ավելորդ գործողություն արեց, միջազգային կազմակերպություններում շատ մեծ խնդիրներ կլինեն կապված ակրեդիտացիայի հետ, որովհետև մեր կառույցը ակրեդիտացիայի է անցնում եւ այդ առումով գտնվում է խոշորացույցի տակ, արդյոք մանդատի շրջանակում է գործում թե ոչ։ Ձեր ասած հարցերը, այո, մենք ցավոք սրտի ունեցանք զոհեր եւ շատ ողբերգական հետևանքներ, որի համար խոսքեր չկան պարզապես ասել։ Բայց այդ բոլոր հարցերը պետք է գործերի քննության շրջանակում պետք է քննվեն։ Քննություն իրականացնող մարմինները, որի լիազորությունը, որը արգելված է մարդու իրավունքների պաշտպանին, այդ բառերը մարդու իրավունքների պաշտպան, դրանք թող շփոթության մեջ չգցեն, դա չի նշանակում, որ մարդու իրավունքների պաշտպանը կարող է անել ամեն ինչ։ Ես հասարակական կազմակերպություն չեմ, ես հասարակական գործիչ չեմ, քաղաքական գործիչ չեմ, կան հատուկ իրավունքների շրջանակ եւ ես պարտավոր եմ ղեկավարվել։ Հակառակ դեպքում լուրջ խնդիրներ կառաջանան մեր գործունեության արդյունքները ներկայացնելու հետ կապված, լրջագույնս կվնասվի մանդատը եւ նորից մարդկային առումով լրիվ հասկանում եմ եւ եթե դուք անգամ այս պայմաններում գտնում եք, որ մենք որևէ բան ճիշտ չենք արել, խնդրեմ ներկայացրեք, թե ես կարծում եմ առավել եւ համոզված եմ ուղղակի, որ առավելագույնը նույնիսկ դուք ես մի օրինակ բերեմ այսօր ես անցյալ շաբաթ Եվրոպայի խորհրդում բարձրաստիճան քննարկումների նաև քննարկվում էր մեր դեմ ադրբեջանական կառավարության բողոքը իմ դեմ կոնկրետ այսօր բողոք կա պաշտոնական Եվրոպայի խորհրդում եւ միավորված ազգերի կազմակերպությունում գիտեք ինչու որ ես դուրս եմ եկել իմ մանդատից եւ պաշտպանում եմ այլ երկրի մտել եմ այլ երկրի մեջ որովհետեւ տարածքային ամբողջականությունը օֆիցիալ միջազգային իրավունքով ճանաչված է իսկ մարդու իրավունքների պաշտպանները ամբողջ աշխարհի պարզապես Ամերիկայում չկա այսպիսի կառույց դրա համար ես չեմ կարող Ամերիկայի հետ օրինակը բերել Եվրոպայում կա բոլոր այս կառույցները եթե հանկարծ իրենց մանդատից դուրս են գալիս process է սկսում իրենց դեմ հիմա իմ դեմ երկու process կա
ճիշտ է մենք այստեղ պայքարում ենք, որ որևէ մեկը չփորձի, որտեղ Ադրբեջանը ասում է դու անցել ես քո մանդատը, մտել ես իմ երկիր, տարածքային ամբողջականությունն է, չճանաչված երկիր է Արցախը, եւ բան ես անում, իմ կառավարության դեմ ես գործում։ Օֆիցիալ այդպես է, բայց մենք իհարկե չենք կանգնում դրան եւ առաջ ենք գնում եւ չնայած մեծագույն բարդություններին այս փոքր աշխատակազմով առավելագույնը արվում է 24 ժամ պարզապես աշխատանքով։ Եվ նորից եմ ասում, ամբողջը լիազորությունների այս եթե դուրս գա այդ մանդատից եւ ափսոսում եմ, որ Ամերիկայում չկա նման կազմակերպություն, որ ես օրինակ բերեի, որ դուք պատկերացնեիք ինչպես կլիներ դա, ինչ մեծ խնդիրներ կառաջանա։ Իսկ մարդկային առումով ձեզ հասկանում եմ եւ մեր բոլոր հայրենակիցներին եւ այդ ցավը բոլորինս է, մեր բոլոր հայրենակիցներին։ Իմ ընտանիքի անդամներն էլ առաջնագծում կռվում էին եւ ես հենց ամբողջ պատերազմի ժամանակ ամենաառաջնագծում իմ ընտանիքի անդամը եւ ես մշտապես նաեւ այդ բոլոր տեսանկյունից հարցերին նայել ենք, իհարկե պատրաստ ենք նաեւ համագործակցության ելի շարունակաբար։ Gegham, ներողություն, սպասեք, խնդրեմ իմա ձեր հետևուկա, սպասեք, հրամեցեք Gegham։ Ես կուզենայի շարունակել պարոն Թաթոյանի խոսքը զուտ մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունների հետ կապված։ Իհարկե այդ մտահոգությունները, որ բարձրաձայնվում է Սփյուռքի մեր հայրենակիցների կողմից, բողոքները եւ դժգոհությունները, մտահոգությունները ունեն որոշակի առումով տեղի, այսինքն այնպես չէ, որ դրանք անտեղի են եւ կուզենայի նշել, որ չնայած որ մենք որպես կոնկրետ մեր ինստիտուտը որպես մարդու իրավունքների պաշտպանի հաստատություն այս բնագավառում այսպես ասած սահմանափակումներ ունենք եւ ընդգրկված չենք որևէ գործառույթի մեջ, բայց զուտ որպես ինֆորմացիա կցանկանայի, որպեսզի մեր հայրենակիցներն իմանան, որ Արցախի հանրապետությունում 44-օրյա պատերազմի վերաբերյալ երկու քրեական գործ կա հարուցված եւ ընթանում է քննություն է ընթանում եւ այսինքն բոլոր հանգամանքները պատերազմի ընթացքում թե ինչ է տեղի ունեցել, ինչպես է տեղի ունեցել, ենթարկվում են քննության եւ քննության ընթացքում հայտնի դարձած իրողությունները պարզ է, որ որոշակի փուլում արդեն նաեւ դրա վերաբերյալ հանրությունն է տեղյակ լինելու։ Ուղղակի ցանկացա այս մասով տենց ինֆորմացիա հաղորդել, որպեսզի տեղյակ լինեք, որ նման գործընթացներ Արցախի հանրապետությունում ընթանում են։ Before that, I just want to say one thing really quickly. I think it's important for people to understand. Clearly, there's frustration, and I believe that the frustration in large respect deals with the outcome. And I think that it's important to identify, just from my own personal experience, the three people that we're talking to right now. I remember, and Garo, you'll recall this, in one of our very initial episodes of Frontlines, it might have been September 28th or 29th. It was actually the 27th. 27th? Yes. And we were speaking with the Deputy Foreign Minister while bombs were going off in the background while she was speaking. And I can assure you that of the 44 days, 43 of them, she was in the line of fire. I can say that about Gegham as well, because I know personally, when he was delegated to Artsakh Ghazarian, the previous Artsakh Ombudsman, that I know that in the midst of bombings, he was running from home to home, obtaining affidavits from people regarding what was happening to their loved ones and obtaining evidence of the bombs and the Smerch missiles and the Israeli weaponry. And I also remember probably 3 weeks into the war, Arman Tatoyan in the fields outside of Vartanis, meeting with villagers while drones were not only loitering, but firing on them. I know that we're frustrated. I know that we are angry, and I know that we don't have the answers. And I assure you that the people that you're looking at on the screen
they share that frustration. I think they share that anger. And they share that need to find answers. And I know that, they say things that, hope dies last, but they don't talk about the flip side. When there is defeat, trust dies first. And I think that we need to be thinking differently. I don't think that we have the option not to trust one another. And I don't think that we have the option to believe that there are not exceptional among us that are there doing the work that we could only watch on action films, quite frankly. They're here. These three individuals are here today. They could very well have not been here, very easily not have been here over the course of those 44 days. And I think that it's important that while we share issues of frustration, because it is a national, this was a war this was an existential war. That means the end, right? I mean, that's what existential means, that you're threatened to be at the end. But we're not there. And while there's so much work to be done, there's no question about that. There's not a question about that. There are families to answer to. There are children that don't have fathers. There are people that don't have brothers. In fact, there are people, on this screen who have lost people extremely dear to them. But one thing that we cannot lose, I believe, is that trust in one another, especially at this time, because while hope dies last, trust dies first. And we cannot let that happen. I mean, I think that, I know there was an issue I wanted to discuss, but I think that it's, it shows. We've heard so much, and I know both ombudsmen have spoken to this issue regarding intra-Armenian issues, right? Where Yerevansis or Hayastansis are critical of Artsakhtsis or Gharapakhsis, whether or not they're Armenian enough for them, whether they're Armenian at all, quite frankly. And I think that we're playing into the narrative. We're playing into the narrative that defeatist nations play into. And if we're not going to play in that narrative, we're going to get to that stage where hope dies last. But if we can change that and realize that that this idea of national consciousness and national survival has many, many fronts. We named this program Frontlines, but those front lines are not just at the battlefield. They're in offices, they're on fields, they're in people's homes, they're everywhere. And I just think that it's really important, as we are frustrated and we express that frustration, to realize that there are greats among us. And I am firmly confident, and I know Garo agrees, that we are literally looking at some of those greats. These three are the greats of, and you may not see that or feel that today, but in the course of our history at this critical time, these three, for these three is reserved a very, very unique spot in terms of national consciousness, and I'll use the word of national patriotism. You don't get three better human beings. I just want to say that. We have another question. Աննս Հարուկ Ղազարյան, Raytheon Corporation ինժեները, հարցս դիգին Արմենուի փոխնախարարություն գողեր։ Աս Ղարաբաղի խնդիրը 1988 թվականի փետրվարին սկսավ։ Հայ ժողովուրդը ահռելի զոհություններով, ահռելի քիրով, ահռելի դանչանքով, ինչեր զոհեցինք, 6000 զոհ տվինք, ոդկստանի 30000 վիրավոր տվինք։ Ղարաբաղի մեջ մինչև այս խնդիրները սկսել է 23% բնակչությունը ադրբեջանցի էր։ Շուշիի մեջ 95% ադրբեջանցի էր։ 94-ի մայիսին, երբ որ զինատատար գնվավ, Բեքրիշի զինատատարը, չեմ սխալվում, մայիսի 7-ին, 8-ին, մեկ հատ ադրբեջանցի չեն մնաց Ղարաբաղի մեջ։ Մենք հաղթեր էինք, շրջանները ապահովության համար արել էինք։ Իլհամ Հայդար Ալիևը հայ է, Իլհամ Ալիևը։ Մեզ պետք է խնդրել,
գաղաչել խաղաղություն, զինատատար կնքել։ Մենք մեր զինվորական ռազմական հաղթանակը չգրցանք քաղաքական հաղթանակի վերածություն։ Արդյոք ասել, Լևոն Տեր-Պետրոսյանը համաձայներ Հայդար Ալիևի հետ հիանալի ոսկի պայմաններ են, նույնիսկ փոթված բնակչներ պատրաստել խաղաղություն դրճանալու 10-12 օր փոթված է։ Ինչու համար Հայաստան չհամաձայնանք Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկին։ Հիմա հարցը դիգրաբելու է։ Լևոն Տեր-Պետրոսյանը ճիշտ է սխալ է։ Ասեք ազգով հետևակը դասեք ինչ է։ Ասեք հարց Լևոն Տեր-Պետրոսյանը ճիշտ է սխալ։ Լսեցինք, խնդրեմ, Արկաշյան, լսեցինք, պետք չունեք կրկնելու, հրամեցեք, Դիան Ալեքսանյան։ Նախ շնորհակալություն հարցի համար։ Ղարաբաղյան խնդիրը սկսվել է ոչ թե 1988 թվականին պետք է ասեմ, այլ սկսվել է 1921 թվականին։ Եվ պետք է ասեմ, որ Ղարաբաղյան խնդիրը ոչ թե ինքնին առանձին այսպիսի խնդիր է, այլ այն պետք է դիտարկել որպես թուրքական քաղաքականության շարունակություն, որովհետև եթե ծանոթանաք պատմությանը այդ շրջանի, երբ որ ցեղասպանությունը եղավ, ցեղասպանությունից երկ թուրքերը հասել էին մինչև Շուշի, ճանապարհին կոտորելով եւ ավերելով ամեն հայկական գյուղ եւ ամեն հայկական ներկայություն։ Եվ ինչպես գիտեք, եկավ սովետական իշխանությունը, եկան բոլշևիկները եւ դրանից հետո հաստատվեց սովետական իշխանությունը, սովետական Հայաստան եւ մի գիշերվա մեջ Ղարաբաղը նվիրվեց Ադրբեջանին, նույն սովետական իշխանության որոշմամբ։ Այս որոշմանը արցախայությունը երբեք կողմ չէր եւ բազմիցս անգամ այդ մասին բարձրաձայնել էր, կային այսպես ակտիվ բողոքներ 60-ականներին, 40-ականներին խափում եմ, 60-ականներին եւ 80-ականներին նորից սկսեց, 60-ականներին իհարկե այդ ամենը լրացվեց, որովհետեւ սովետական միություն էր, իսկ սովետական ժամանակ անհնար էր բարձրաձայնել դա եւ 70 տարվա ընթացքում, այո, դուք ճիշտ նշեցիք, որ Ղարաբաղի հայկական բնակչությունը քանի գնում նոսրանում էր, ադրբեջանական բնակչությունը ճիշտ հակառակը։ Եթե կարող եք պատկերացրել, ամբողջ այդ 70 տարիների ընթացքում Հեյդար Ալիևը, հիմիկվա Ալիևի հայրը, որը բավականին լավ դիվանագետ էր եւ քաղաքական գործիչ, բավականին խորամանկ, շատ դուրին բաներ, քաղաքականություն էր որդեգրել, որտեղ որ շատ հեշտությամբ Ղարաբաղը բնակեցվում էր ադրբեջանցիներով։ Ամեն հայկականը Ղարաբաղից վերածվում էր։ Ես ծնվելով Ղարաբաղում, հա, սովետական Արցախում, երբևիցե ծանոթ չեմ եղել հայկական մշակույթի արժեքներին։ Իհարկե ես հաճախում էի հայկական դպրոց, բայց հայկական սովորույթները, ավանդույթները, հայկական պարերը ազգային, հայկական տոները, այն ամենը ինչ հայկական էր եւ ամրապնդում էր հայկականությունը մեր ինքնագիտակցության մեջ, ինքնության մեջ, within our identity, արգելված էր։ Մենք չենք կարողանում Արցախում հայկական հեռուստատեսություն դիտել։ Մենք չենք կարողանում Հայաստանի հետ կապ պահել, կրթական մակարդակով նույնիսկ, եթե դու ընդունվում էիր համալսարան Հայաստանում, դու չէիր կարողանում աշխատանք գտնել Արցախում։ Դու պետք է սովորեիր Ադրբեջանում, Բաքվում, որպեսզի աշխատանք ունենայիր Ղարաբաղում։ Եվ սա հատուկ էր արված, որովհետև հիմնականում հայերը ընտրում էին Հայաստանը որպես կրթության վայր, որովհետև նախ եւ որակյալ ավելի կրթություն էր, Ադրբեջանը հայտնի էր սովետական միությունում որպես ամենա բրայբով եւ կրթվում էին եւ գործի էին անցնում, ամեն ինչ այդ culture-ի մեջ էր։ Բայց սակայն բավականին շատ երիտասարդներ գնալով Հայաստան, ուսում ստանալով եւ ի վիճակի չլինելով վերադառնալ եւ գործ ստանալ Արցախում, այդպես էլ Արցախից դուրս էին գալիս։ Դրա հետ մեկտեղ ամեն հայկական բնակավայրի երկու հայկական բնակավայրի արանքում 20 տարվա ընթացքում բուսնում էր ադրբեջանական գյուղ։ Եվ ի տարբերություն հայերի, ադրբեջանցիները շատ երեխաներ են ունենում, ընտանիքում կարող են ունենալ 6-ից մինչև 13 երեխա։ Հայերը 2-3 գյուղերում հնարավոր է 4։
Եվ հետս հետ է Արցախը արդեն Նախիջևանի ճակատագրին էր մոտենում։ Եվ լինում էին ընդհարումներ, ճիշտ է կար այդ սովետական եղբայրություն եւ այլն, բայց ընդհարումներ լինում էին եւ այս վստահությունը ադրբեջանցիների նկատմամբ չկար որպես այդպիսին։ Չէր կարող դա ցույց տալ, որտեղ սովետական միության մեջ էր ապում եւ ամեն այդպիսի բան ճնշվում էր, բայց կային դեպքեր, որոնք որ դրթում էին եւ նորից էին թարմացնում այս վերքերը։ Եվ Շուշիում էլ, ինչպես նշեցիք, շատ ավելի շատ հայ կար, եթե նայեք մարդահամարը, եւ ոչ միայն սովետական մարդահամարը, այլ նաեւ նայեք Պարսկաստանի, ցարական Ռուսաստանի կողմից կատարված մարդահամարը 1800 քանի թվականից սկսած կտեսնեք, թե հայերի քանակը ինչպես էր շատ արագ կերպով իջնում։ Գալով այն հարցին, թե արդյոք Լևոն Տեր-Պետրոսյանը ճիշտ էր թե սխալ, ես ճիշտ ասած ինձ իրավունք չեմ վերապահում գնահատականներ տալ Հայաստանի նախկին նախագահի որոշմանը, բայց եկեք այսպես ասենք, դուք վստահ եք, որ եթե համաձայնեինք այդ ժամանակ, մենք այստեղ կլինեինք եւ կարող էինք ապրել, սովետական շրջանում շատ ավելի protected էինք, բայց արդեն ինքստինքյան Ղարաբաղը հայերից ազատվում էր, դատարկվում էր, եւ ինչքանով էր, գիտեք, այդ սահմանները եւ բաֆերային գոտիները, որ հաստատվեցին առաջին պատերազմից հետո, դրանք անվտանգության գոտի էին մեծ չափով Արցախի բնակչության համար, եւ այն ժամանակ էլ գլխատումներ կային, կտանքներ կային եւ այլն, եւ եթե այդքան անվտանգ լիներ ապրել ադրբեջանցիների հետ, երևի այդ պատերազմը չէր սկսվի, երևի չէր լինի այդ ամենը, եթե երբ որ խաղաղ ցույցերը Ղարաբաղում սկսվեցին, Բաքվում, Սումգայիթում, Կիրովաբադում, գիտեք ինչ կատարվեց, ինչպիսի դաժանությամբ սպանեցին հայերին, մորթեցին, որոնք ողջ մնացին, դուրս հանեցին ռուսների միջոցով։ Այսինքն ամեն դեպքում, whichever way you choose, Արցախը դատարկվելու էր։ Դա արդեն մնում էր ժողովուրդը որոշեր ինքը ինչ է ուզում։ Եվ ես չեմ կամ մյուսը չէ, որ որոշում է դա։ Դա պետք է ժողովրդի որոշումը լինի։ Այսօր ցավոք սրտի մենք չենք ընտրում այն, ինչ որ հիմա մեզ հետ կատարվում է։ Մենք չենք մասնակցում, ճիշտ ձերպես մենք էլ չենք մասնակցում Հայաստանում ընթացող ընտրություններին։ Եվ մենք էլ չենք դեռևս բանակցային սեղանի շուրջ, չնայած էինք մի ժամանակ։ Էնպես չի, որ մենք գոհ ենք ստեղծված իրավիճակից։ Բայց հիմա ոչ թե նստելու եւ մտածելու ժամանակն է, ինչ ենք արել, ինչ ենք սխալ արել, եւ ով է մեղավոր, իհարկե միշտ պետք է փորձել պարզել ով է մեղավոր եւ մեղավորներին պատժել, բայց դեպի ապագա գնալու համար, դեպի Արցախ շարունակելու ունենալու համար, եթե կուզեք այսպես ասեմ, Արցախը կա, Աստված անի, որ միշտ լինի, բայց որպեսզի այն միշտ լինի, ինքնըստինքյան այն չի լինելու, պետք է ճիշտ որոշումներ կայացնենք եւ ճիշտ քայլերի դիմենք։ Արցախը 44 օրվա վերջին համարյա չէր լինելու։ Թուրքը արդեն Ստեփանակերտ էր հասել։ Փառք Աստծո հիմա կա, թող վիրավոր, թող ջարդված, թող ոչ ուժեղ դեռևս, բայց կա։ It's not a full capitulation, it's a nearly capitulation, and we should work on that nearly, if I may say so. Քանի դեռ կա հույս, քանի դեռ կա աշխատելու տեղ, մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի վերականգնենք այն, ինչ ունեինք։ Եվ ապահովենք, որ մեր ժողովուրդը խաղաղ ապրի։ Եթե դուք հավատում եք Ադրբեջանի նախագահի այն կոչերին, որ մենք սիրում ենք Ղարաբաղցի մեր քաղաքացիներին, մեր հայազգի քաղաքացիներին եւ կոչ ենք անում խաղաղ ապրել, իրենք կարող են մեր հետ ապրել, կներեք, ես չեմ հավատում։ Եթե այդպես լիներ, իրենք այս 30 տարիների ընթացքում մեզ չէին սպառնա, որ կսպանեն մեզ։ Եթե չմտնենք Ադրբեջանի կազմ,
կամ կհանեն եւ միայն մի հայ կթողնեն, որը թանգարանային նմուշ պետք է լինի։ Այդպիսի նախագահին ես չեմ հավատում։ Եթե իսկապես այդպիսի բան ուներ Ալիևը մտքին դրած եւ ունի հիմա, ապա ինքը պետք է ամեն ինչ աներ, որ ղարաբաղցիները ուզենային մնալ այդ հրաշալի Ադրբեջանում։ Չգիտեմ, բան ձրի նավթ խոստանար, ամեն առավոտ բան աներ, ասեր ղարաբաղցիները հիմա շատ բան եմ low level եմ ասում։ Բայց ամեն ձևի պետք է գրավեր, որպեսզի ղարաբաղցիները մնային։ Հիմա էլ նույնն է ասում։ Հիմա էլ publicly արտաքին լսարանի համար մի բան է ասում է այո, մեր հայազգի քաղաքացիները այս, նույնիսկ website ունեն, որտեղ որ համար են դրել, որտեղ որ ղարաբաղցիները կարող են իրենց ադրբեջանցի MP-ին դիմեն իրենց ուզող հարցերի շուրջ։ Եվ եթե ձեզ թվում է, որ մենք պետք է դրան հավատանք, երբ որ մեր եղբայրները հիմա ադրբեջանական բանտերում կտանքների են ենթարկվում եւ Աստված գիտե ինչ վիճակում են հետ դառնողները հետ դառնում։ Ուրեմն ես չգիտեմ, կամ շատ նաիվ ենք, որը ես այլևս չեմ։ Կամ էլ ուզում ենք wishful thinking-ով զբաղվել։ Reality-ն ուրիշ է։ Կամ մեզ սպանում են, կամ մենք դուրս են գալիս։ Այս է, ուրիշ այլ ընտրանք չէր տրված մեզ, որ մենք որոշեինք։ Կլիներ դա 10 տարիների ընթացքում, թե 44 օրվա ընթացքում, նպատակը մեկն էր։ Եվ դա միայն Արցախը չէ։ Ալիևը OSCE սամիթի ժամանակ չի ասել, որ Ղարաբաղցին է մեր թշնամին։ Ալիևը հայտարարել է բոլորի ներկայությամբ, որ ամբողջ հայությունն է Ադրբեջանի համար մեկ թշնամին։ And there is a message there. Այնպես չի, որ Ղարաբաղը վերջացնեն, դրանով երջանիկ են։ Հիմա Ալիևի հայտարարություններին նայեք, Զանգեզուրն էլ է Իրանը, Երևանն էլ է Իրանը, ինչպես Երևանն է կոչում։ Դե եկեք համաձայնվենք, ասենք այո, խաղաղ ապրում են։ Մեզանից որևէ մեկը ողջ կմնա, չեմ կարծում։ Կմնա, բայց դիասպորայում։ Այսինքն եթե փախչեն։ Ուզում ենք արդյոք փախչել։ Չգիտեմ, ես անձամբ չեմ ուզում։ Կարող է լինեն մարդիկ, որ ուզենան արդեն, because everyone is tired of war. Այնպես չի, որ մեզ դուր է գալիս այսպես ապրել։ Բայց այլ ընտրանք չունենք։ Կամ պետք է դուրս գանք եւ դուրս էինք եկել։ Գիտեք, Ղարաբաղցիների հետ խոսում ես, ասում է 44 օր դուրսն էինք, մի քիչ ավելի շատերը, բայց բոլորը իրենց տունն են կարոտել։ Գալիս են նույնիսկ Թուրքի հետ սահմանին, այս կողմից նայում ես, իմ պատշգամբից նայում ես, թուրքերի սահմանը արդեն երևում է։ Բայց չեն ուզում ոչ ոք դուրս գան այնտեղից։ Ուզում են իրենց հողում, իրենց հող ու ջրում իրենց տանը ապրեն։ Ոչ թե գնան Եվրոպաներ, թափառական կյանք ապրեն կամ չգիտեմ, դուրնեդուր ընկեն, չիմանան ինչ ապագա է սպասվում իրենց եւ իրենց երեխաներին։ Եվ ուզում են հայ մնալ։ Սա էր պայքարի բանը, նպատակը։ Պահպանել հայությունը, հայ ինքնությունը այս հողի վրա։ Եթե նպատակ չի սա, ուրեմն ինչ ասեմ։ Ուրեմն պետք է բոլորս միասին մտածենք եւ տեսնենք, թե իրականում ինչ ենք ուզում, ինչ ենք ձգտում։ Շնորհակալություն, Տիկին Ալեքսանյան, մենք ահավասիկ 2 ժամ եւ 20 րոպե ուղիղ եթերի տարբերակով շարունակում ենք այս ծրագիրը, բայց պիտի ավարտին հասցնենք ունիք վերջին հարցումը, խնդրեմ գարջ, խնդրեմ պատասխաններն ալ գարջ եւ անգե հետ կամփոփենք այսօրվա մեր հանդիպումը ձեր հետ եւ ներկաներուն հետ։ Շնորհակալ եմ։ Հրամեցեք։ Անուն Սոցիալ Kerkonian է, հարցս պարոն Tatoyani։ Ես համաձայն եմ Գարոյի ասածին հետ, շատ շնորհակալ եւ մեծ աշխատանք կդանեք եւ ամեն մեկ հայ պետք է որ շնորհակալ է։ Հիմա հարցս հետեւյալն է. ամեն ինչ կպատրաստեք, փաստարկներ կհավաքեք եւ ներկայանաք համաշխարհային ընտանիք, Եվրոպա, գահաժողովներ եւ ներկայացնեք հայցելով իրենց օգնությունը։ Մինչև այսօր որևէ մեկ ձևով համաշխարհային ընտանիքը եվրոպական ազգերը ինչ որ ձևով ընդառաջեցին ձեր բանտերում
Եվ կան ընդհանրապես հույս ունենք, որ տակավին լավ ֆորմը ընդհանրացեն եւ ծեր աշխատանքը գնահատվի եւ ոնց իրավունք որ զարգը իրավունքները դրաստեն։ Շնորհակալ եմ հարցի համար, հրամեցեք։ Բարև ձեզ նորից մեր հարգելի հարցտվողին հատկապես շնորհակալություն հարցի համար, գնահատականի համար։ Դուք շատ ճիշտ հարց եք բարձրացնում, դա մեծ մարտահրավեր է, որ ինչ գործընթացներ են հաջորդում։ Ես ասեմ ձեզ կան իհարկե գործընթացներ եւ որոշը կներկայացնեմ, ուղղակի ասեմ գլխավոր խնդիրներից մեկը, որ կարծում եմ այս ընթացքում հաջողվել է լուծել, որ ամեն դեպքում նույնպես այսպես նվազագույնով կարողացել ենք անել, թույլ չտալ, որ ադրբեջանական ապատեղեկատվությունը տարածվի։ Օրինակ տեսեք սահմանների հետ կապված հարցը, չէ՞։ Ադրբեջանական իշխանությունների քաղաքականությունն էր հենց սկզբից անաղմուկ գալ նստել մեր սահմաններին եւ միջազգային հանրությանը ցույց տալ, որ վերջ, ոչ մի խնդիր չկա, ոչ մի տեղից բողոք չունենք, ոչ մի խնդրեմ չկա, հիմա գնում ենք մենք դեպի խաղաղություն։ Ես վստահ եմ, որ իմ աշխատանքը մեծապես նպաստել է նրան, որ անընդհատ ողջ աշխատանքով եւ մեծ խնդիրներ է առաջացել նաեւ նրանց համար։ Եվ ասեմ ձեզ, որ մենք ադրբեջանական իշխանությունների կողմից կոնկրետ ես, մեր աշխատակազմը շատ լուրջ թարգետի տեսք թիրախավորված է լրջագույն ձևով ու նաեւ դա նաեւ նկատել են մեր միջազգային որոշ գործընկերներ եւ նույնիսկ ինձ հետ մի քանի հարցեր են քննարկել այդ վտանգների խնդիրների հետ կապված։ Եվ մենք փաստերով օրինակ տեսեք, ես մեկ օրինակ բերեմ։ Ես նշեցի, որ անցյալ շաբաթ բարձրաստիճան քննարկումներ եմ ունեցել միջազգային ասպարեզում։ Ադրբեջանական իշխանությունները հիմա նախաձեռնել են խաղաղասիրական, այսպես ասած, գործընթաց։ Եվ երկու երկրների մարդու իրավունքների պաշտպաններին ուզում են առաջարկել, որ լինեն պարտներներ եւ առաջ տանեն այդ խաղաղասիրական գործընթացը։ Եվ իրենք ներկայացնում են դրսում, որ ամեն ինչ հիանալի է, նորմալ է, մենք խաղաղություն ենք հաստատում, հեսա Արցախի վերացած է, վերջ, հարցերը լուծված են, գնանք խաղաղության։ Հիմա ես եթե փաստեր չունենայի իմ ձեռքի տակ, ես գնացի եւ ասացի այդ բոլոր փաստերը տարա ամենօրյա խախտումները, որ մենք արձանագրում ենք, եւ ասացի այս փաստերի պայմաններում ինչ խաղաղության մասին է խոսքը։ Դուք ուզում եք, որ Հայաստանի քաղաքացու հաշվին կամ միակողմանի խաղաղություն լինի, բացառվում է, երբ նրանք սահմաններին ամեն օր այս խախտումները կատարում են, մեր բնակիչների նկատմամբ, այդ գողանալով եղջերավոր կենդանիները, ովքեր հարացնում են մեր քաղաքացիները այնտեղ, քաշ քշելով, սպառնալով զենքով եւ այլն եւ այլն, այս պայմաններում ինչ խաղաղության մասին է խոսքը, եւ որ մեր գերիներին չեն վերադարձնում, եւ փաստերով փաստ ներկայացնում, եւ դա օրինակ աշխատեց ամբողջությամբ եւ իմ փաստարկները ամբողջությամբ ընդունեցին եւ անգամ հանդիպում կազմակերպելու պայմաններում ես առաջադրել եմ, որ այս հարցը լինելու է օրակարգային հարցերից մեկը, որ ես բերելու եմ ներկայացնել։ Հիմա սա եւ այս հանդիպումները շատ կարեւոր են ու բարձրաստիճան են, որովհետեւ դրա հիման վրա գեներացվում է նաեւ քաղաքականություն։ Այլ երկրների հետ կապված ես ինչ եմ անում, ինքս ոչ միայն մեր տեղեկությունները ուղարկում եմ տարբեր երկրների դեսպանների եւ այլն, այլ նաեւ իրենց հետ հանդիպումներ են անձամբ ունենում։ Եվ այդ հանդիպումների ընթացքում հիմա կոնկրետ դեպքեր չնշեմ, որպեսզի չթիրախավորվի խնդիրներ չառաջանան այս նուրբ հարցերով։ Այդ հանդիպումների ժամանակ էլի հատիկ ներկայացում են բոլոր խնդիրները։ Նրանք բնականաբար զեկուցում են իրենց մայրաքաղաքներին։ Քանի որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը կառավարություն չէ, ես չեմ կարող քաղաքական process-ներ նախաձեռնել։ Այսինքն, չգիտեմ, դատավարություններ, բողոքներ, պաշտոնական այդ առումով։ Եվ բայց մենք ուղարկում ենք մեր օրինակ ես ամբողջ այսպես բողոքները, ներողություն, աշխատանքների արդյունքները, զեկույցները, նաև Արցախի մարդու իրավունքների պաշտպանի հետ միասին իր զեկույցները ուղարկում ենք օրինակ մեր աշխատում ենք շատ սերտ հետո մեր արտաքին գործերի նախարարության հետ, մեր դիվանագետների հետ, դրսում միջազգային կառույցների։ Մյուս հարցը միջազգային դատական ատյաններում օրինակ տեսեք հիմա գոյություն ունի գործ միջպետական կյանքում առաջին անգամ երբևէ Հայաստանը Ադրբեջանի դեմ գործ է ներկայացվել եւ այդ գործում նաեւ կան մեր հավաքած ապացույցները որպես հիմնավորումներ, այսինքն մեր դերը նաեւ դրանում է, իսկ ինչ վերաբերում է նաեւ հնչեցրած գնահատականներին մենք ունենք ցավոք սրտի այս պատերազմի հարցերը շատ քաղաքական էին եւ մարդու իրավունքների միջազգային հարցերը հեղինակությունը իջեցվեց եւ ես միջազգային կառույցներին էլ եմ ասում եմ ձեր լռության պատճառով Պարզ ասում եմ իրենց հետ, տեսեք, սա էլ հրապարակային քննարկում է, հիմա էլ եմ ասում։
Ես իրենց աչքերին նայելով ասում եմ ձեր պասիվության պատճառով դուք նպաստեցիք նրան, որ շատացան խախտումները, որ ադրբեջանական իշխանությունները այդպես սանձարձակ լկտի պահվածք էին դրսևորում։ Եվ հիմա էլ շարունակում են։ Եվ ավելին, իրենց այդ պահվածքով իրենք ամբողջությամբ հեղինակազրկեցին մարդու իրավունքների կոնցեպցիան երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, որ իրենք են ստեղծել։ Ես այդ երկրների դեսպաններին եմ նաև ասում եմ, լսեք, դուք ինչ որ ստեղծել եք, ձեր երկրները միջազգային կազմակերպություններում, դուք դրանով ձեր այսպես լռությամբ քաղաքական հարցերի պատճառով տապալում եք ամբողջ այդ համակարգը։ Օրինակ հիմա ես նաև իրենց ասում եմ, դուք Հայաստանում վտանգ եք ստեղծել, մարդու իրավունքների ամբողջ այդ բանը հեղինակազրկվել է եւ հիմա դուք պետք է օգնեք, օրինակ սահմանային հարցերում մարդու իրավունքների տեսանկյունից մոտենալ, որ մենք վտանգավոր մի տեսակ դիսկուրս ունենք, հատկապես սկզբում, որ մարդու իրավունքներն ու ժողովրդավարությունն ու security-ն անվտանգություն իրար հակասում են։ Հակառակը, ես նրանց ասում եմ, հիմա ժամանակն ա եկել սահմանների հետ կապված, պասիվ որքան եղել եք եւ նաեւ Արցախի հետ կապված, հիմա պետք է ցույց տալ, որ իրականում այս երկու արժեքները, մարդու իրավունքները, որը դուք եք ստեղծել տարիների ընթացքում, հատկապես երկրորդ համաշխարհային պատերազմից հետո գործում են։ Եվ այդ process-ներում, օրինակ մենք ունեցանք մի քանի գնահատականներ, ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարը Հադրութի սպանությունները որակեց որպես պատերազմական հանցագործություն, Ստեփանակերտի գնդակոծումը, հրետակոծումը եւ այլն, մենք հասանք նրան, որ Եվրոպայի խորհրդի հանձնակատարը հատուկ նամակ ուղարկեց այդ ավարի պարկի հետ կապված, պուրակի հետ կապված, որ Ադրբեջանում բացվել է լայն էլի ամուկ բարձրացվեց։ Այսինքն այս ուղղությունները տալու են, բայց ամենագլխավորը նորից որպեսզի ամփոփեմ, մեր խնդիրն է, ես իմ խնդիրն եմ համարում, փաստերով թույլ չտալ, որ ադրբեջանական իշխանությունները կարծրատիպ ձևավորեն աշխարհին եւ դրա համար ես ասում եմ, մենք չպետք է մեզ համար խաղաղությունը բարձրագույն արժեք է, բայց մենք չպետք է թույլ տանք, որ մեզ թմրեցնեն ադրբեջանական կեղծ խաղաղասիրությամբ եւ դրա տակ ես դնում եմ հիմքեր, որովհետեւ ադրբեջանական իշխանությունների համար խաղաղությունը միշտ եղել է խաղաղասիրությունը, կեղծ, շղարշ, միայն դրսի համար նախատեսված։ Իրականում այլ բան է եղել։ Հիմա որ միջազգային կառույցները մեզ շասեն, գիտես ինչ կա, այս մարդիկ խաղաղություն են ուզում։ Դուք ինչ եք ընկել, պատերազմ եք նորից ուզում։ Հակառակը չտանենք այդ մարդկանց, ասենք, գիտես, կձեզ մոլորեցնում են։ Անկամ գերիների հարցերում ես միջազգային կառույցների հետ հանդիպել եմ, հատուկ ասել եմ, լսեք, ձեզ հետ խափում են, անգամ թվերի հրապարակման հարցում։ Դա հավատացեք օգնում է։ Ճիշտ է, կաթիլ է, այսպես կաթիլ, բայց ես որպես մարդու իրավունքների պաշտպան գտնում եմ այդ անելիքը միևնույն է, պետք չի կարելի հանձնվել որևէ անգամ եւ պետք է անընդհատ աշխատել այս ուղղությամբ։ Իհարկե, Սփյուռքը մեզ այս առումով շատ մեծ օգնական է, այս փաստերը տեղ հասցնելու առումով։ I'd like to thank everybody, obviously our panelists, our distinguished panelists for joining us so early in the morning and for so long. This was not expected to go as long as it did, and we thank you for your professional engagement and really deep appreciation for your understanding and for your willingness to substantively deal with the issues that are being expressed. And I think it's important for our viewers to understand, as I was listening to the questions, and we're going to close with something which is our longest Frontlines we've ever done. I have to say, listening to the questions, I don't think that the pain and the frustration that we're voicing today is only about Hadrut or Shushi. It's also about Marash, it's about Van, it's about Mush, it's about Dikranaget. We feel it. We believed and we hoped, all of us, that chapter was done. And I think we've returned to the realization that there is more work to be done. And many of us, I can just look at the audience now and I could say many of us had hoped that that period in our lives would be done in our lifetime. But it is clear that we have more work to be done, and we will do it. We will do it together. And it's important to keep in mind that frustration is not just in the 44-day war. This has conjured up a lot of emotion, and understandably so. And we are fighting, and we're fighting today. And the three soldiers that we see in front of us today are fighting every day and every night. And I know that they will be fighting with us and we with them. And with that, I want to pass it to Garo for his closing remarks. Thank you, Karnig.
նախ կուզեմ շնորհակալություն հայտնել Ֆերահյան ասկային վարժարանի հոգապարծության դրամացրելու համար այս շրահը չանկերով հայ հեղափոխական տաշկացության Ռոստոմ Գոմիդեի և հայթադի Սեն Ֆերնանդո Օվիդի մասնաճյուղին։ Նաև շնորհակալություն բոլոր ներկաներուն և բոլոր հարցումներ ուղողներուն, որոնք ես անձնապես ծանոթ եմ և գիտեմ այդ հարցումները սրտանց իրենց խորքերեն է որ գտխի, որովհետև իրենք յուրաքանչյուրը նվիրված են Արցախի գոյատևման, հարատևման և հայ ազգի բոլոր պայմաններու բարելավման։ Ես այսօր Կարնիգի երբ ժամանեց Լոս Անջելոս Շիկագոյեն 3:00 երեկոյան, այսօր առավոտյան ինձ եսավ Փակման խոսքը դիչ պիտի ելլա։ Ես քեսապցի եմ, բնիկ քեսապցի եմ իմ հորս և մորս և մեծ հայրերուս և մեծ մայրերուս կողմե։ Ինձ համար սրտիս շատ մոտիկ է Կարեկին առաջին ամենայն հայոց կաթողիկոսը։ Եվ իր երկու խոսքերը այսօր շատ տեղին են և բարեփոխտաբար հետս են։ Առաջինը Բարոյական առողջ սկզբունքները հերացած ազգը ոչ հողով կփրկվի և ոչ ալ բանակով։ Բարոյական անկումը նախաթուրն է մարդոց և ազգերու գործանման, պատճառը խռովության ու պատերազմի, քանդումի և ավերածության։ Այստեղ երկու բան կուզեմ նշել։ Առաջինը հայտարարի հանձնախումբը Միացյալ Նահանգներու մեջ, Եվրոպայի մեջ եւ այլուր կդանի ճգնաժամ աշխատանք։ Դարբեր զանազան գազագերբություններ կդանին ճգնաժամ աշխատանք։ Դարբեր անհատներ կդանին ճգնաժամ աշխատանք։ Ըլլա այն հայ իրավաբանական միություն, ըլլա այն հայ օգնության միություն, ըլլա հայ երդասարտաշտակցություն, ըլլա հայ միացյալ հայ երդասարտներ, բազմաթիվ են այդ գազագերբությունները։ Սակայն ես կուզեմ անձնապես գնահատել մարդու իրավունքներու զույգ պաշտպանները այստեղ, Gegham Stepanyan-ը, Arman Tatoyan-ը, որովհետև չանկել չեն խնայած, որպեսզի ցույց տան Ադրբեջանի բարոյական առողջ սկզբունքները հերացած ազգ ըլլալու ներկա իրավիճակը, որու պատճառով ինչ հողալ իրենք գրաված ըլլան, ինչ բանակալ իրենք կերտած ըլլան, իրենք դատապարտված են գործանումի։ Իրենք դատապարտված են գործանումի, սակայն եթե մենք հայերս, մենք ալ մեր հերթին հիշենք և չանկահիշատակ ամենայն հայոց կաթողիկոսի խոսքերը և այդ մեր բարոյականությունը մենք ալ բարձր պահենք սպյուրքի մեջ և հայրենիքի մեջ մեր գոյատևման և հաղթահարման համար, որ ես վստահ եմ, որ պիտի մեզը լինի։ Իսկ երկրորդ խոսքը նաև Կարեկին ամենայն հայոց կաթողիկոս են, մեր ժամանակի բարոյական ճգնաժամը պայմանավորված է նրանով, որ հաճախ ընտանիքը դադարել է օջախ լինելուց և դարձել սոսկ ապրելադեղ։ Ես այդ մեկը կմեկնաբանեմ հետևյալ կերպով։ Ես տարիներ շարունակ երբ քննադատած եմ, որ մարդիկ չպետք է երթան Հայաստան, չպետք է ժամանեն Շուշի և Ստեփանագերտ, զբոսաշրջիկ հանգամանքով, այլ պետք է վերադառնան, ինչպես որ հարազատը կվերադառնա իր տունը, իր օջախը։ Եվ այդ առումով ես կուզեմ անձնապես անգամ ևս շնորհակալություն հայտնել և գնահատել սիրելի Արմինե Ալեքսանյանին, որը միայն սոսկ ապրելաբեր չի համարել այսօրվա Արցախի դժվար բարակաները, այլ կհամարե և կքարոզե Արցախի օջախ լինելը։ Արցախը հայրենիքը դուն է, բանթոք չէ, ամարանոց չէ,
Գրնալ մենք ամարը երթանք, ամարը ամար, կացած ըլլայինք դարիներ, հես երբ վերաթարնաս, կամ մեկնես դունը դուրս, դունը չես մորնալ, մինչև որ անգամ մնալ դունը դայցել ես։ Եկեք չմորնանք մեր դունը, չմորնանք մեր հայրենիքը, չմորնանք մեր հայրենագիցները, շնորհակալություն մեր երեք հայրենագիցներուն մասնակցելու համար այսօր մեր հետ, կհանդիպենք նորեն առաջնակիցի վրա, ինչպես կսեն, on the front lines and on front lines with Karnig and me. Thank you. Thank you for being here.